ներկայացումից հետո ընդհանուր ցանկի ժամանակ լինի, միգուցե սա դնենք արտահերթ որոշակի գոնե նախնական քննարկման, ինչի եմ ասում, որովհետև կարող է ինտրիգը այստեղ մի քիչ վերանա, բայց դա նաև մեզ բոլորիս կարող է տա հստակություն։ Թույլ տվեք այսքանով անոնս անեմ, բայց հետո փորձեմ անել, եթե ձեզ դուր չկա, կարող եք մերժել ու էլ չքննարկենք շարունակությունը։ Այդ դեպքում խնդրեմ ուղիղ եթերը միացվի։ Հանձնաժողովի հարգելի անդամներ, խորհրդի հարգելի անդամներ, հարգելի հանրության ներկայացուցիչներ, ովքեր հետևում են մեր այսօրվա քննարկմանը, սա մեր առաջին համատեղ նիստն է Սահմանադրական Բարեփոխումների Խորհրդի և Սահմանադրական Բարեփոխումների Հանձնաժողովի համատեղային նիստը, որը տեղի ունենում ուղիղ եթերում։ Մեզ հետ են այսօր բավարար քանակ, այսինքն քվորում ունենք և խորհրդի անդամներ, և հանձնաժողովի անդամներ, առանձին բացակայությունների դեպքում էլ մեր գործընկերները կկարողանան հետևել և հետո միանալ մեր քննարկումներին։ Ուզում եմ ներկայացնել նախ, որ հանձնաժողովը ընտրվեց, 5 անդամներից 4-ը ներկա են, պարոն Գրիգորյանը աշխատանքային բերումով բացակայում է, և նաև ուզում եմ տեղեկացնել, որ հանձնաժողովի համակարգող է ընտրվել Դավիթ Հակոբյանը, ով ռոտացիոն սկզբունքով 3 ամիս կհամակարգի հանձնաժողովի աշխատանքները, և հետո մեր հարգարժան հանձնաժողովի անդամները կընտրեն հաջորդ համակարգողին նույն տրամաբանությամբ։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մենք օրակարգում ունենք շատ կարևոր մի հարց, դա մեր սահմանադրական բարեփոխումների արդեն թեմատիկ բաժանումն է, այսինքն սկսում ենք բովանդակային քննարկումները, և այդ բովանդակային քննարկումներին անցնելուց առաջ նաև ուզում եմ տեղեկացնել, որ զեկուցումից անմիջապես հետո ես կփորձեմ խորհրդի և հանձնաժողովի անդամներին ներկայացնել այսպես մի ավելի առաջացիկ մի հարց, կառավարման ձևի հարցը, խորհրդարանական թե նախագահական, բայց մինչև դրան անդրադառնալը պետք է խնդրեմ մեր թեմաները առանձնացրած հարգելի խորհրդի անդամին, պարոն Քոչարյանին, ներկայացնել իր առաջարկը, որը դնում ենք այսօր քննարկման և հետո միգուցե քվեարկության։ Խնդրեմ, պարոն Քոչարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես հիշում եք, մեր անցած մեր խորհրդակցություններից մեկի ընթացքում որոշվեց, որպեսզի մեր աշխատանքների ձյուրին և համակարգված կազմակերպման համար նախատեսենք որոշակի ուրեմն թեմաներ վերհանենք, որպեսզի մեր աշխատանքը մենք ինքներս պատկերացնենք, և նաև, և պարոն Անդրեասյանը նաև ակնարկեց, որոշակի առաջնություններ դրա մեջ նույնպես տեսնենք։ Այդ թեմատիկ ցանկը մեր քննարկումների որոշելու համար ես և նաև մեր գործընկերները, պարոն Իոնեսյանը և Սակունցը, որոնք նույնպես իրենց առաջարկությունները ներկայացրել են, ելել ենք մեր գործող սահմանադրության կառուցվածքից, որովհետև դա երևի թե մեր քննարկումների ամենատրամաբանական ճանապարհն է հանդիսանում, և պետք է ասել, որ իհարկե այս թեմաները, երբ որ մենք նայում ենք, երկու տարբերակում էլ մենք ունենք հաստորեն 10 թեմա, այդ տարանջատումը իհարկե պայմանական է և ուղղակի արտացոլում է որոշակի այն տրամաբանությունը, որով մենք պետք է աշխատենք։ Իրականում, իհարկե, կարող են շատ ավելի մանր տարանջատում լիներ և շատ ավելի կետեր ունենար այս ցուցակը, սակայն այդ ավելի հստակ կամ ավելի ձետալացված ուրեմն ցանկ ունենալը ըստ էության կնշանակեր, որ մենք ինչ-որ իմաստով կանխորոշում ենք մեր քննարկումների իմաստը։ Ավելի ուրեմն առանձին, ավելի մանր թեմաների առանձնացումը ինձ թվում է պետք է պայմանավորված լինի ոչ թե իմ կամ պարոն Իոնիսյանի կամ այլ գործընկերների կամքով, այլ հենց այն առաջարկություններով, որոնք մենք և կբերենք, և այն առաջարկություններով, որոնք մեր հանրային ուրեմն քննարկումների այն ուրեմն առաջարկությունները, որը հանձնաժողովը ստանում է և դրանց այդ ստացածի հիման վրա վեր է հանում, խմբավորում, մշակում է, և իրականում ավելի հստակ ուրեմն մեր աշխատանքային, ասենք սենց պլանը կամ թեմատիկ ցանկը պետք է պայմանավորված լինեն այն առաջարկություններով, որոնք մենք կունենանք։ Եվ համապատասխանաբար այս ներկայացվող
ուրեմն հարցերի շրջանակը կարող ենք ասել նախնական կամ պայմանական բնույթ է գրում ընդամենը, որպիսի մենք կարողանանք համակարգված աշխատել։ Ու իհարկե այս որոշակի, եթե նայում ենք երկու նախագծերներ, որոշակի ես կասեի միգուցե ասենք սենց խմբագրական ուրեմն առաջարկություններ կան այս երկրորդ նախագծի հետ ներկայացված, եւ պետք է ասեմ, որ ես որևէ ասենք սենց առարկություններ դրանց չունեմ, եւ երկու տարբերակի վրա էլ, որի վրա էլ մենք կանգնենք, ես կողմ եմ, որտեւ այստեղ ինձ թվում է կարևորը մեր աշխատանքները առավել արդյունավետ սկսելն է, եւ նաեւ պարոն Անդրեասյան, ձեր առաջարկը, որ միգուցե հաստորեն ըստ էության դուք ինչ եք առաջարկում, որ հերթականությունը փոխել, եւ այս հարցերից մեկը մասնավորապես կառավարման ձևը բերել, դնել համար առաջին քննարկվելիք, եւ ես այդտեղ իհարկե տրամաբանություն եմ տեսնում, քանի որ այդ հարցը որոշելուց հետո դա կոնխորոշի մեր հետագա ուրեմն քննարկումների ուղղությունը կամ բովանդակությունը, եւ միգուցե այ համարենք, որ այդ փոփոխությունը այս ցանկում մենք նույնպես կարող ենք։ Պարոն Քոչարյան, շատ ներողություն եմ խնդրում, քանի որ մեր բոլոր խորհրդի անձնաժողովի անդամներին բաժանվել է այս ցանկը, մեզ համար հասկանալի է դուք ինչն եք ասում, բայց քանի որ մեզ հետևում են նաև մեր հանրության ներկայացուցիչները, ես պիտի խնդրեմ ուղղակի իրենց համար էլ ընթերցվի կամ ներկայացվի այդ թեմաները, որպեսզի իրենք հասկանան, թե մենք ինչպես ենք տեսնում այդ հարցերի քննարկումը։ Մեր հանրության համար ներկայացնենք այդ նախնական ուրեմն այդ թեմաների շրջանակը, որոնք էլի եմ շեշտում, կարող են հետագայում ավելի դետալացվել, որոշակի ենթահարցեր առաջանալ, բայց ընդհանուր առմամբ հետևյալ մոտեցումն է, որ պետք է քննարկվեն սահմանադրական կարգի հիմունքների կամ սահմանադրական կարգավորման ընդհանուր հարցերը, պետք է ուրեմն նայենք, թե ինչով կարող են կատարելագործել մարդու իրավունքների վերաբերյալ դրույթները, ինչպես նոր խոսում էինք, խոսքը պետք է գնա անպայման ուրեմն Հայաստանի Հանրապետությունում կառավարման ձևի վերաբերյալ կամ նրա ուրեմն կատարելագործման այդ մեխանիզմների, միգուցե կարող է անհրաժեշտություն առաջանալ ուրեմն ընտրական իրավունքի որոշակի դրույթների հստակեցմանը։ Հաջորդ կարևոր հարցերի շրջանակը վերաբերվում է ուրեմն դատական իշխանության կառուցվածքին, արդարադատության հետ կապված մի շարք խնդիրներին, նաև քննարկման առարկա կարող է դառնալ նաև անկախ պետական մարմինների կամ ընդհանրապես սահմանադրական մարմինների կարգավիճակը, ինչպես նաև տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերը նույնպես կարող են քննարկել, և համապատասխանաբար նաև կարող ենք անդրադառնալ արդեն այս վերանշված հարցերի քննարկման միգուցե արդյունքում մենք կարող ենք նաև անդրադառնալ այն հարցերին, որոնք վերաբերվում են սահմանադրության կառուցվածքը և այլ փաստորեն դրույթներին, որոնք անխուսափելի պետք է նույնպես մշակվեն, խոսքը գնում է անցումային և եզրափակիչ մի շարք այլ դրույթներին։ Ընդհանուր առմամբ այսքանը, էլի եմ ուզում շեշտեմ, որ սա ուղղակի ուրեմն շատ ընդհանուր և շատ նախնական, կարող ենք ասել, ցանկ է, որը պետք է կոնկրետացվի, հարստացվի այն քննարկումները, որոնք մենք ունենանք։ Քանի որ արդեն խորհրդի երկու անդամներ ցանկություն արտահայտեցին արտահայտվել, նաև հանձնաժողովի անդամներին հրավիրում եմ, երրորդը ձեզ կտրամադրենք, պարոն Եգորյան, համեցեք, առաջինը դուք, հետո պարոն Իոնեսյանը։ Ես ուղղակի ներկայացնեմ, թե իմ և պարոն Սաքունցի շրջանառած տարբերակի հիմնական տարբերությունները, ըստ էության ես պետք է ասեմ, որ շատ ուժեղ կոնցեպտուալ տարբերություն չկա, գետերի մեծ մասը կամ նույնական են կամ տարբերվում են մի քիչ ձևակերպումներով, որոնք պրինցիպիալ նշանակություն չունեն,
Մենք առաջարկել ենք ոչ թե քննարկել ուղղակի կառավարման ձևը, դա լինի խորհրդարանական թե նախագահական, այլ ավելի գլոբալ, այսինքն օրենսդիր, գործադիր դատական իշխանությունների, ինչպես նաև անկախ մարմինների ձևավորման ու լիազորությունների տարանջատման փոխզսման մեխանիզմները, որպես մեկ ամբողջություն։ Բնականաբար առաջին հերթին կառավարման ձևը պետք է քննարկվի, դրանց իացանցյալ մեզ բոլոր հարցերը, նաև ուրեմն նախորդ շաբաթ ծաղկաձորում քննարկումների արդյունքում մենք հասկացանք, որ ամեն դեպքում կա հարցերի որոշակի տրամաբանական հերթականություն և չենք կարող քննարկել, թե օրինակ ինչպես է ձևավորվում դատական համակարգը, եթե չենք որոշել կառավարման ձևը խորհրդարանական է, թե նախագահական։ Իսկ հիմա օրինակ եմ բերում, էլ, այսինքն կան հարցեր, որոնք հերթականության մեջ առաջնային բնականաբար պետք է քննարկվեն։ Եվ մենք ընտրական իրավունքի վերաբերվող դրույթները որպես առանձին բան մենք չենք կարծում, որ պետք է քննարկել, դա ինչ-որ մասով մտնում է իշխանությունների ձևավորման մեջ, ինչ-որ մասով մտնում է ուղղակի ժողովրդավարության մեխանիզմների մեջ, և ուղղակի ժողովրդավարության մեխանիզմները մենք առաջարկում ենք քննարկել առանձին կետով, առավելովս որ գործող սահմանադրությունում կան բազմաթիվ կարգավորումներ, որոնք դրան վերաբերվում են և ուրիշ ըստեյության ոչինչի չեն վերաբերվում, այսինքն ուրիշ որևիցե կատեգորիայի տակ չեն ընկնում, ու նաև եւս մի կոնցեպտուալ բան է տենա, որ մենք պետք է քննարկենք, դա իհարկե ամենավերջում հերթականության առումով պետք է քննարկենք անցումային եզրափակիչ կարգավորումները, ես չգիտեմ դա առհասարակ հայեցակարգի մակարդակի քննարկման բանա թե հետո նախագծման, ամեն դեպքում եթե ինչ-որ բաներ փոխվում է, այդ փոփոխության ընթացքն էլ պետք է լինելու հասկանալ, թե ինչ, ոնց է տեղի ունենում, երբ է տեղի ունենում, դեպ մենք նաև հիշում ենք, որ 15 թվականի սահմանադրական փոփոխությունների մասով, դրանց բովանդակության որակը մի կողմ դրած, բավականին վատ էր կարգավորած այդ անցումային կարգավորումները, բավականին վատն էին ու դրա արդյունքում բազմաթիվ հարցեր էին առաջանում, բազմաթիվ հակասություններ էին առաջանում, ընդհուպ միջև առնվազն 19, ներողություն, 20 թիվը կարծեմ, հա միջև 20 թիվը այդ հակասությունները տենց քննարկվում էին և դրանից էլ արժի խուսափել այս պրոցեսում։ Շնորհակալություն։ Պարոն Եգորյան, համեցեք։ Ես մի քիչ կարող ավելի ընդհանուր սկսեմ, բայց սա շատ կարևոր տեսանկյուն է իմ կարծիքով։ Այսօրվա ձեր նշած բովանդակային քննարկմանը նվիրված նիստը ես կարծում եմ չպետք է միտում ունենա սահմանելու և սահմանափակելու այն հարցերի շրջանակը, որոնք այս խորհուրդը կամ հանձնաժողովը պետք է քննարկի, որովհետև այս խորհուրդն ու հանձնաժողովը ըստ որոշման և ըստ մանդատի, այսպես ասած, ոգու, եթե կուզեք, ես կբացեմ, թե դա որն է, պետք է քննարկի բոլոր հարցերը։ Ընդհանրապես կա երկու մոտեցում, կա խորքային, ֆունդամենտալ, մակերեսային, և ես կարծում եմ ժողովրդավարական ընթացքի 25 տարվա ընդմիջումից հետո և այսօրվա ժողովրդավարական իշխանությունը և ժողովուրդը ակնկալում է ֆունդամենտալ վերանայում, ֆունդամենտալ քննարկում բոլոր այն խնդիրների, որոնք 25 տարի սառեցված և աղավաղված են եղել, և դրանց ահագին մաս բխում է հենց այսօրվա փոփոխված սահմանադրությունից։ Հետևաբար ես առաջարկում եմ, որ մենք ոչ թե այսօր նստենք ըստ գլուխների, ասենք, թե որ գլուխները պետք է քննարկենք, այլ մենք այսօր սկսենք առնվազն մակերեսին արդեն իսկ ուրվագծված և վաղուց քննարկվող հարցերի սահմանադրական փոփոխության տեսանկյունից քննարկումից, օրինակ ինչպես դուք ասացիք, կառավարման համակարգ, գիտենք մենք առնվազն մի 20 տարի այդ համակարգի վերաբերյալ քննարկումներ են գնում, ընտրական համակարգ, գիտենք մենք ընտրական համակարգի պրոբլեմ ունենք, նույնիսկ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների հայեցակարգով
ֆիքսվել էր, որ 20 տարի Հայաստանի Հանրապետության երկրորդ հոդվածը չի իրագործվում։ Կառավարման համակարգից բխող բազմաթիվ հարցեր կան, որոնք որ քննարկման ընթացքում ես իմ դիտանկյունը կներկայացնեմ, դրանք չեն սահմանափակվում միայն նախագահական, կիսանախագահական կամ խորհրդարանական ձևերով, այդտեղ կա մի քանի շեր։ Այսինքն ես առաջարկում եմ, ոչ թե մենք այստեղ նշված, ասենք, ըստ գլուխների ինչ-որ սահմանափակում անենք, որը կսահմանափակի և խորհրդի, և հետագայում հանձնաժողովի աշխատանքը, այլ մենք ընդամենը այսօր որոշ խումբ հարցեր քննարկենք, սակայն բաց թողնենք դուրը, քանի որ հանձնաժողովը մեզ պետք է հետագայում տրամադրի հայեցակարգի նախագիծ, հայեցակարգային ուղղությունների առաջարկություններ, դրանք հենց այն ծավալն են, որոնք որ պետք է քննարկվեն և վերլուծվեն։ Ուստի մենք այսօր չսահմանափակենք այդ աշխատանքը, այլ ընդամենը մի քանի, այսպես ասած, ամենացայտուն հարցերի քննարկումից բովանդակային սկսենք, ինչպես դուք օրինակ առաջարկեցիք։ Շնորհակալություն, պարոն Անդրեասյան։ Նախ մի քանի նկատառում կառավարման ձևի հետ կապված, նույն մենք այդ հարցը քննարկեցինք սահմանադրագետների և սահմանադրականության պատմության հետ ծանոթ մարդկանց համար ակնհայտ է, և ինչպես նաև մեր փորձագետներն ասացին, որ կառավարման համակարգի փոփոխությունը բացառիկ երևույթ է։ Ընդհանրապես աշխարհում և երկրներում կառավարման համակարգի փոփոխություններ սահմանադրական բարեփոխումների ընթացքում որպես կանոն տեղի չեն ունենում։ Մենք գիտենք Մոլդովայի օրինակը, մենք գիտենք Վրաստանի օրինակը, Մոլդովայում դա հակասահմանադրականության հարց է առաջացրել, իսկ Վրաստանում հանցումային որոշակի ժամանակահատված է նախատեսված։ Հիմա ես ինչու եմ կարծում, որ այո, առաջին հերթին պետք է քննել հենց կառավարման համակարգի հարցը, որովհետև մեծ հաշվով մնացած բոլոր հիմնական ուղղությունները այսպես թե այնպես որոշակի թելերով կապված են դրա հետ, և բացի այդ համաձայն եմ պարոն Եգորյանի հետ, որ պետք է ավելի ֆունդամենտալ խորքային քննարկում ունենանք, և ես սա նկատում եմ, որովհետև տեսեք, 2015 թվականի սահմանադրական փոփոխությունը, կառավարման համակարգի փոփոխությունը, դա բացառիկ երևույթ էր, և մեր պետության հասարակության կյանքում դրանից հետո տեղի ունեցած իրադարձությունները մեծապես, եթե չասենք պատճառահետևանքային կապով, կամ առնվազն որոշակի կորելյացիայով կապված էին սահմանադրական այդ փոփոխությունների հետ։ Բացի այդ, գաղտնիք չի, որ 2015 թվականի սահմանադրությունը ունի նաև մեծ լեգիտիմության խնդիր, այսինքն հասարակական ընկալման իմաստով այն կառավարման ձևը, որը մենք հիմա ունենք, ունի որոշակի լեգիտիմության խնդիր, և այո, ես կարծում եմ, որ հենց պետք է սկսել կառավարման համակարգի քննարկումից, որոշենք այս հարցը, ոչ թե հիմա, այլ բացենք քննարկումը, հանրային քննարկում իրականացնենք, լսենք բոլոր շահագրգիռ կողմերին և բխեցնենք մասնագիտական հիմնավորված առաջարկություն կառավարման համակարգի վերաբերյալ։ Շնորհակալ եմ, եթե թույլ կտաք առաջին շրջանը ամփոփման քննարկման ես մի փոքր ամփոփեմ, հետո նորից բացենք քննարկումը։ Մինչև պարոն Իոնեսյան նորից ձայն խնդրեց, հետո պարոն Հակոբյանի մի խոսքը փոխանցել, ես ուզում եմ ընդհանրական այսպիսի մի առաջարկություն անել։ Տեսեք, պարոն Քոչարյանի առաջարկած 10 կետերը և հետո դրա կողքը պարոն Իոնեսյանի և Սաքունցի համատեղ առաջարկած 10 կետերը համարյա մոտ են, եթե չասենք, նման են։ Նույնը չեն, բայց նման են։ Մենք հիմա խնդիր, կարծում եմ, չունենք դնելու, սա մենագրության պլան կամ դոկտորական ատենախոսության պլան չէ, որ ամեն բարի վրա մենք այստեղ աշխատենք։ Միտքը հետևյալն է, որը պարոն Քոչարյանը ներկայացրեց, որ մի շարք թեմաներ են, 10 հիմնական գլուխ, այսպես ասած, մեր սահմանության կառուցվածքից բխեցված հիմնական ուղղություններ են, որոնց շուրջ մենք ուզում ենք քննարկել։ Հիմա իմ առաջին նույնիսկ նախաբանում ասված խոսքը հետևյալն էր, երրորդն են գրել կառավարման ձևը, մեզ ոչինչ չի քննարկի, նաև ես լսեցի գործընկերներին, որ օրինակ կառավարման ձևը դնենք առաջինը, հետո անդրադառնանք սահմանադրական հիմունքներին։ Բայց որպեսզի և մենք, և հանրությունը, և նաև մեր հանձնաժողովը, որը հեսա սկսելու է շատ ավելի մասնագիտական աշխատանք, հետո շփումներ հանրության հետ և այլն, ունենա, այսպես ասած, մոտավոր պլան, թեմատիկ պլան, մենք առաջարկենք, հիմա փորձենք այստեղ հաստատել ձևակերպումների իմաստով նույնիսկ, ինչ որ մի այս 10 պայմանական վերնագրերը, որոնց շուրջ աշխատելու ենք,
Եվ դա կարա դառնա ուղենիշ, որը ինչպես եւ պարոն Եգորյանը ճիշտ ասում է, դա չի նշանակում, որ մենք դնելու ենք եւ խորանանք ամեն այս բաժնի, ամեն տարի մեջ չքննարկելով լուրջ կոնցեպտուալ հարցեր։ Այսինքն կոնցեպտուալ հարցերը լինելու են իհարկե առաջնահերթ, եւ դրանք գնալու են, գալու են բոլոր թեմաների վրայով, մենք այսպես չենք կարծրանալու առանձին թեմաների մեջ, ինչքան ես հասկացա մեր մոտեցումները, ուղղակի սա կլինի ինչ որ իմաստով ուղղորդող։ Եվ եթե թույլ տաք երկրորդ միտքն էլ ասեմ ու նորից բացենք քննարկումը։ Կառավարման ձևը, որը հիմա մենք կուզեի ես օրինակ դնենք այսպես առաջնային, առանց նույնիսկ երկար բարակ քննարկելու, ուղղակի ով է կողմ, ով է դեմ, եթե շատ պայմանական, որտեվ այս հարցն են կարծում եմ բոլորիս տալիս, մարդիկ, քաղաքացիները, լրագրողները, գործընկերները, տեղական եւ միջազգային։ Ի վերջո, այս ամենը ստեղծվել է, որպեսզի դուք վերադառնաք նախագահական կառավարման ձևին, թե մնալու է խորհրդարանականը։ Այս հարցի պատասխանը ինձ թվում է ամենաինտրիգայինն է եւ ամենահետաքրքիրներից մեկն է մեր աշխատանքների մեջ։ Եվ ճիշտ է, մենք ունենք 3 բացակա խորհրդում եւ 1 բացակա հանձնաժողովում, բայց եթե պատկերացնենք հենց հիմա քվեարկության դրվեր այդ հարցը նախագահական թե խորհրդարանական, ես կուզեի դա այդ վարժությունը անենք, եթե դուք դեմ չլինեք, ինչ եմ ասում։ Որտեղ օրինակ նաև մեր բացակա որոշ գործընկերներ ես զրուցել եմ, իրենք միանշանակ խորհրդարանականի կողմնակից են։ Հիմա ներկաները, եթե պարզվի, որ բոլորս 11 խորհրդի անդամները եւ 5 հանձնաժողովի անդամները բոլորը միանշանակ խորհրդարանականի կողմնակից են, ես չգիտեմ, այստեղ արդեն ավելորդ ժամանակի կորուստ կա գոնե մեր ներսում քննարկումներ կազմակերպելու։ Եվ ես մի քիչ գիտեմ, որ սադրում եմ բոլորի, թե սա ես կդադարեմ խոսել եւ կթողեմ ձեզ նաեւ գործընթացի իմաստով, որտեղ մենք, այո, մենք կարող ենք իհարկե բոլոր 16-ս էլ ունենալ համոզում, որ պետք է լինի խորհրդարանական, բայց բացենք քննարկում, գնանք ժողովրդի մեջ եւ փոշմանած կամ մեր կարծիքները փոփոխած վերադառնանք, կամ հակառակ մոտեցմամբ ելնենք, այստեղ որոշենք եւ գոնե մեր հասարակություն իմանա, որ այսքան բազմազան ներկայացվածությամբ խորհուրդն ու հանձնաժողովը ուզում են խորհրդարանական եւ դա արդեն քննարկումից դուրս է։ Նաեւ ես կուզեի, որ այս խնդիրների մասին արտահայտվեն, եթե կարելի է շրջանով գնանք, որտեղ բոլոր նրանք, ովքեր մի անգամ գոնե չեն խոսել, իրենք էլ առիթ ունենան խոսելու, հետո արդեն կարող ենք նաեւ ազատ բանով համեցեք, բան ներողություն, մի բան ասեմ, էլի եկեք այս հարցը որոշենք, կապակցված են պարոն Հյանեսյան, ու բոլորին հնարավորություն տան գոնե մի անգամ արտահայտվելու, հետո արդեն կլսենք, նաև դուք հիմա շատ շուտով կունենաք այդ արտահայտվելու հնարավորություն։ Շնորհակալ եմ։ Ես ճիշտն ասած մտածում հետևյալ տրամաբանությամբ, իհարկե կառավարման ձևի հետ կապված հարցը որոշելիք, թերաբատ եմ, որ մենք այսօր այդ հարցին ես անձամ պատասխան կարողանամ տալ, որովհետև անձնական նախընտրանքներից բացի կառավարման ձևի ընտրության հետ կապված խնդիրը խորքային հարցը, եւ ես կցանկանայի այդ վարժությունը մի քիչ մենք ավելի երկար անենք, որովհետև այդ վարժությունը երկարանալու իմաստը կայանամերանը, որպեսզի հասկանա ծանր ու թեթևանել ռիսկերը, խնդիրները եւ բոլոր թե իրավական եւ թե քաղաքական ռիսկերը, որովհետեւ դրանից կախված է, այդ ընտրությունից կախված ինքը համանդրական բարեփոխումների ընթացքը ֆունդամենտալ կերպով փոխվելու է, այսինքն կամ գնալու է այս ուղությամբ կամ այն ուղությամբ։ Անձամբ ես այս պայն պատրաստ չեմ ինչ-որ որոշակի կամ այս կամ այն ուղության մասին կարծիք հայտնելու, կամ բնականաբար երկու կառավարման ձևի մեջ կամ մի կառավարման ձևի որոշակի առավելությունը մյուսունի որոշակի այլ առավելություններ մյուսի նկատմամբ, բայց սա նաև առաջարկում եմ քննարկել ոչ միայն մեր ներսում, բնականաբար նաև առաջարկում քննարկել նաև այն միջազգային գործընկերների հետ, երբ որ մենք ընթացքում գրելու ունենք հայեցակարգը, նաև մի փոքր ուսումնասիրելով այլ համանդրական բարեփոխումներ անցած երկրների փորձը, որովհետև համաձայն եմ, ընդհանրապես կառավարման ձև փոխելը պետական համանդրական բարեփոխումների ընթացքում ինքը ոչ սովորական երևույթ է, այսինքն ոչ ինքը ավելի շատ տենց առանցքային փոփոխություն է ընդհատում։ Ես այս քանը դեռ մնացածները կարտահայտեմ։ Երևի թե այս փուլում մենք պետք է կողմորոշվենք, թե ինչի մասին է խոսքը գնում, պարոն Անդրեասյան։ Եթե մենք հիմա որոշում ենք, որ ասենք կառավարման ձևի վերաբերյալ հարցը առաջ բերենք, դա մի քննարկումա, մի բանա, բայց մի քիչ երևի թե մի քիչ խնդիր կլինի,
հիմա մենք այդ հարցը քննարկենք ու փակենք, այսինքն ընդհանրապես հանենք այդ հարցը մեր օրակարգից, միգուցե համապատասխան կերպով դա ինչ-որ փուլում դա տեղի կունենա, բայց գտնում եմ, որ միգուցե դա արժի այդ քննարկումը անել մի քիչ ավելի նախապատրաստված, ասենք մեր խորհրդի բոլոր անդամ գործընկերները ներկա լինեն, և նաև խորհրդի անդամներն հնարավորություն ունենան իրենց այդ մոտեցումները կապված խորհրդարանական ձևի հետ, կառավարման ձևի հետ, դրա փոփոխման կամ չփոփոխմանը ավելի սենց հիմնավորված ներկայացնելու ու էլի դրա արդյունքում որոշում կկայացնենք, բայց ինձ թվում է այդ քննարկումը միգուցե ինչ-որ մի նոր անսպասելի արդյունքներ չի բերի, բայց ինքը այդ քննարկումը ինձ թվում է արժեքավոր կլինի, պայմանավորված նրա բովանդակությամբ մեր հարգելի գործընկերների տեսակետների հիմնավորների առումով։ Դրա համար եթե խոսքը գնում է նրա մասին, որ կարան ձևի քննարկումը մեր առաջիկա, ասենք նիստին կամ նիստերին դառնան նվիրեք, ես միանշանակ դրան կողմը։ Պարոն Անդրեասյան, ես ողջունում եմ օր առաջ բովանդակային քննարկումները սկսելու ձեր նախաձեռնությունը, բայց ես իրականում կուզենայի, որ մենք իսկականից նույն ելույթում երկու տարբեր հարցի չանդրադառնանք, որտեղ կարող է մեր համար պարզ լինի, թե ինչին էր վերաբերվում, բայց ես մեզ նաև մարդիկ են հետևում, ոնց որ այդ մարդկանց համար պետք է պարզ լինի, այս մարդը որ X բանը ասեց, այդ X բանը վերաբերվում էր այս քննարկող հարցերի շրջանակին, թե վերաբերվում էր կառավարման ձևին, և ես դրա համար սկզբից անդրադառնամ քննարկվող հարցերի շրջանակի հետ կապված։ Տեսեք, նաև արձագանք պարոն Եգորյանի, ըստ էության այն տարբերակը, որը որ մենք սակունցի հետ առաջարկել ենք, ինքը ընդգրկում է սահմանադրության բոլոր կարգավորումները։ Գոնե մենք փորձել ենք այդպես ներբանանել, մեր ներկայացրած 10 կետերը ընդգրկում են բոլոր կարգավորումները, որոնք որ սահմանադրությունում կամ տեսականորեն կարող են լինել, և այս առումով որևից է հարց դուրս չի մնում, և պարոն Եգորյան, այո, մենք էլ ենք կարծիքին, որ որևից է հարց չպետքա դուրս թողնվի այս քննարկումներից, և ի սկզբանե բացառվի ինչ-որ հարցերի քննարկումներ։ Պարզապես ամեն դեպքում այդ քննարկումները պետք է ռուսերեն ասած պապոլոչկամ դասավորել, հա, ինչ-որ սախարը, եթե քննարկենք, ուղղակի շիլապլավ դուրս կգա, դրա համար մենք առաջարկել ենք, որ սենց 10 առանձին բլոկներով հա լինեն քննարկումները, բլոկները ինչ-որ առումով սուվերեն բլոկներ են, հա, այսինքն մեկը մյուսից գոնե ինչ-որ չափով անկախ բլոկներ են, և կարող են առանձին քննարկվել։ Եվ այս առումով մենք նորից առաջարկում ենք մեր շրջանառած տարբերակը, որը կրկին, այո, պարոն Քոչարյանի շրջանառած տարբերակից շատ չի տարբերվում, կոնցեպտուալ տարբերություններ համարյա չկան։ Պարոն Անդրեասյան, ինչ վերաբերվում է կառավարման ձևի հետ կապված ձեր հարցին, ես պետք է ասեմ, որ այստեղ մեր մոտեցումը բավական հստակ է, մենք կողմնակից ենք խորհրդարանական կառավարման ձևի, և ահա թե ինչու, որովից է մեկի համար գաղտնիք չէ, որ Հայաստանը բավականին, ես չէի ուզենա ասի կիսապատերազմական վիճակում է, բայց բավականին ճգնաժամներին հակված վիճակում է, այսինքն մենք մի իրավիճակում ենք, որտեղ կարող են պարբերաբար լինել տարբեր տեսակի ճգնաժամներ, և այստեղ ես կուզենայի ասել, թե որն է հիմնական տարբերությունը, երևի ներկաները բոլորը գիտեն, բայց նաև հետևողների համար, որն է հիմնական տարբերությունը խորհրդարանական կառավարման ձևի և նախագահական կիսանախագահական կառավարման ձևի։ Դա այն է, թե ով է գործադիր իշխանության ղեկավարը։ Գործադիր իշխանության ղեկավարը խորհրդարանական կառավարման ձևում վարչապետն է, ով ընտրվում է խորհրդարանից, նախագահական կիսանախագահական կառավարման ձևում գործադիր իշխանության ղեկավարը նախագահն է, ով ընտրվում է առանձին ընտրություններով։ Եվ բնականաբար, եթե գործադիր իշխանության ղեկավարը նախագահն է, ով ընտրվում է առանձին, ինքը կարող է լինել այլ քաղաքական ուժից, քան խորհրդարանի մեծամասնությունը։ Իոնեսյան, շատ ներողություն եմ խնդրում, երևի իմ սադրանքը
տեղին չէր, որովհետև ես ուզում էի, որ բովանդակային թեթև այսպես հպանցիկ անցնենք, ընդհանրապես մտածում էի թռուցիկ այն կարևոր հարցին ինչ են քննարկելու առաջիկայում, լիներ այո կամ ոչ պատասխան, բայց մարդիկ չուզեցին կամ հեսա մի ոմանք ուզեն պատասխանել այդպես կարճ, բայց եկեք բարի, ես փորձեմ մեկ երկրորդում շրջան եւ մեկ երկրորդում խորհրդի մեր անդամներին այս արտահայտվելու, հետո նաեւ հանձնաժողովի անդամներին այս երկու հարցերի վերաբերյալ էլ կարճը պանցիկ անդրադարձ։ Բարի, եւ ըստ էության նախագահական կիսանախագահական կառավարման մոդելում կա ռիսկ, որ գործադիր իշխանության ղեկավարը եւ խորհրդարանի մեծամասնությունը լինեն տարբեր քաղաքական ուժերից, եւ ըստ այդմ որոշակի իրավիճակներում գործադիր եւ օրենսդիր իշխանությունների միջև լինի արճակատում, լինի կոնֆլիկտ։ Եվ մեր նման երկրում նման արճակատումը կարող է բավականին թանկ արժանալ։ Մենք մի տարի առաջ լուրջ քաղաքական ճգնաժամ վերապրեցինք, բարեհաջող վերապրեցինք, բայց այդ քաղաքական ճգնաժամը կարողա չկարանայինք վերապրեինք, եթե դա զուգորդվեր գործադիր եւ օրենսդիր իշխանությունների արճակատմամբ։ Եվ սա է պատճառը, հիմնական պատճառը, բայց ոչ միակը, թե ինչու ենք մենք խորհրդարանական կառավարման ձևի կողմնակից։ Եվ մի բան քննարկումների ընթացքի վերաբերյալ ես նաեւ ասեմ։ Ես կարծում եմ, որ ցանկացած կոնցեպտուալ հարցի վերաբերյալ մենք պետք է այստեղ խորհրդում հանձնաժողովում ունենանք նախնական քննարկում եւ այդ թվում նաեւ քվեարկությամբ ձևավորված նախնական դիրքորոշում։ Նախնական դիրքորոշմամբ դուրս գանք հանրային քննարկումների, հանրային քննարկումների, արտաքին քննարկումների, դրանց մեջ մտնի նաև մասնակ այլ օրինակ պետական մարմինների այդ քննարկումները, վերջանդ էս ստեղից դուրս քննարկումների, այդ քննարկումների արդյունքներով ինչ որ ժամանակ հետո վերադառնանք էլի ստեղ ու քննարկումների նաև արդյունքներով վերջնական որոշում ունենանք։ Եվ այս կոնցեպտում ինձ թվում է, որ այսօր կարող ենք, եթե հասցնենք, ինձ թվում է կհասցնենք կառավարման ձևի հետ կապված նախնական որոշում երևի կարող ենք ունենալ։ Դե հիմա արդեն ունեցանք խորհրդի մի անդամի կողմ խորհրդարանական կառավարման համակարգին անկախ բոլոր մնացած քննարկումներից։ Հիմա եթե հանկարծ նման քվեարկություն տեղի ունենա, մենք կարող ենք ասել, որ ունենք նախնական քվեարկություն, ունենք դեռ երկու ձեռնպա, մեկ կողմ, համեցեք պարոն Եգորյան։ Ես ներողություն եմ խնդրում, ես հույս ունեմ, որ ապա անձնական կընկալվի բոլոր քննարկումների ընթացքում հնչած մտքերը, բայց անպայման անդրադառնամ պարոն Իոնիսյան այս վերջին հարցին։ Սա ընդամենը մակերեսային նկարագրություն է եւ շատ սահմանափակ դիտանկյունից։ Ավելին ես դա կարամ ասեմ, դա 15 թվականի սահմանադրության կոնկրետ ուղղությամբ փոփոխությունների իրականացնելու քաղաքական պատվերն իրագործած ակտիվիստների մեկնաբանություններ մի քանիսն էին, որոնք փորձում էին այտենց ինչ-որ կոոպտացիոն խնդիրներ առաջ բերել, որոնք մակերեսային ինչ-որ ընկալումների մակարդակում կարծես ամրացան, բայց Հայաստանի Հանրապետությունը երբեք կոոպտացիոն խնդիր չի ունեցել, իսկ այն խնդիրները, որոնք որ մեջ են բերվել, դրանք սահմանադրությամբ կարգավորումների շրջանակներում լուծվել են, իսկ 98 եւ 99 թվականին զարգացած խնդիրը լուծվել է ուժի կիրառմամբ, սակայն սահմանադրական մեխանիզմերի գործադրման պարագայում այն կարող է լուծվել։ Հետևաբար սա մի առանձին թեմա է, որ շատ ավելի խորքային պետք է քննարկել եւ նախագահական կամ կիսանախագահական կամ պարլամենտական կառավարման համակարգերը չեն ենթադրում, միայն գործադիր իշխանության հարց։ Ստեղ մենք մի քանի շերտով կարող ենք այդ հարցին անդրադառնալ, ես հատուկ կնգծեմ, որ ստեղ կարևորը առաջնային մանդատով օժտված երկու իշխանության ունենալու կամքի պարզումն է ժողովրդի։ Պարոն Եգորյան, հազար ներողություն, բովանդակային կքննարկենք, եթե ուզում եք հայտնել ձեր արդեն կանխորոշված, ձեր անձնական դիրքորոշումը, խորհրդարանական, թե նախագահական, թե կիսանախագահական, շատ շնորհակալ կնենք, եթե չէ խոսքը փոխանցենք մյուս գործընկերներին։ Հիմա դրա վերաբերյալ, ուրեմն ոչ, ես չեմ ուզում հայտնել, ես ընդհանրապես կարծում եմ, որ մենք վարժություններ ստեղ պետք է մի քիչ քիչ անենք եւ հատկապես պետք է ի վերջո այս հարցին պատասխանենք։ Մենք ստեղ քննարկումներ կազմակերպելու համար ենք, քննարկումների համար վերլուծություններ, հետազոտություններ անելու համար ենք, այսինքն այն մտավոր
կենտրոնն ենք փորձում դառնալ, որը պետք է այդ մտքի զարգացման միջոցով նաև մարդկանց մասնակից դարձնի, թե մենք այստեղ ուղղակի առանց երկար բարակ քննարկումների կոճակ սեղմելու համար ենք, որ ասենք այ էսա վсё սեղմեցինք, էս որոշեցինք, որովհետև իմ կարծիքով միայն քվյարկությունները մեզ բերելու են միշտ փակուղիների, բերելու են միշտ պրոբլեմների, չեն լուծելու են հարցերը, որոնք մեր առջև դրված են, իսկ քննարկումը հնարավորությունը տալու այս գործընթացը ստեղծել իրականացնել մասնակցային մակարդակով, մասնակցության ավելի լայն հնարավորություն ընձեռելով։ Մարդիկ ուզում են լսեն քննարկում, այլ ոչ մեր կարծիքը, եւ ի վերջո իմ կարծիքով մեր առաքելությունը նաև մարդկանց մասնակից դարձնելու միջոցով իրենց կարծիքը հասկանալն է, ոչ թե գալ ասել, ասենք, տեսեք իշխանությունը սենց է ուզում կամ նենց։ Որովհետև իմ կարծիքով, երբ որ ես ասացի 25 տարվա ժողովրդավարության ընդհատումից հետո, ժողովուրդը ուզում է, որ ոչ թե ինչ-որ մեկը ի վերջո գա իր կարծիքն ասի, այլ ուզում է, որ իր մասնակցությամբ, իր կարծիքի հաշվառմամբ լուծվի սահմանադրության խնդիրը, որը միշտ ունեցել է լեգիտիմության պրոբլեմ, սա էլ մի հատ առանձին խնդիր է, որ պետք է քննարկվի, եւ մարդիկ այդ սեփականության զգացումը պետության եւ սահմանության նկատմամբ չեն ունեցել։ Իմ կարծիքով կարողա չի համապատասխանեմ սա ձեր կարծիքին, բայց մեր խնդիրն է նաեւ այդ սահմանադրության նկատմամբ սեփականատիրության մարդկանց ժողովրդի վերականգնումն է, որպեսզի գոնե այս փոփոխությունները մարդիկ դիտարկեն իրենցը։ Կներեք ժամանակի համար։ Այս պահին մենք ունենք 3, այսպես ասած, չարտահայտված կարծիք, 1 խորհրդարանական, համեցեք Տիկին Գրիգոր։ Շնորհակալություն, բարի լույս։ Իրականում համաձայնելով այն բանախոսների այն պնդումներին, որ եւ մոտեցումներին, որ որևէ որոշման հիմքում քննարկումները եւ այդ քննարկման արդյունքներով կամ ընթացքում թե հանրությանը, թե նաեւ մեզ խորհրդում ես ամեն ինչը մեր միջով անցկացնելու ու որոշման հանգելու մոտեցումը, հատկապես երբ ներառականության նման մոտեցում է որդեգրվել, կարևոր է։ Ամեն դեպքում որևէ կառավարման ձևի մասին խոսելիս բնականաբար պետք է նաեւ մենք միջազգային փորձից զատ նաեւ տեսնենք ինչ խնդիրներ ենք ունեցել, ինչ հարցեր ենք առաջադրում գործող համակարգին, կառավարման ձևին, որ կառավարման ձևը չի հաղթահարել, խնդիր է ստեղծել կամ հաղթահարել է, այսինքն կարծում եմ այդ կոնկրետ հարցերը մեր քեյսի շատ կարևոր կլինեն։ Նաև ուզում եմ ծանուցման համար նշել, որ այս պաշտոնում ընտրության ընթացքում ես քանիցս հնարավորություն եմ ունեցել արտահայտելու իմ մոտեցումը կառավարման ձևի վերաբերյալ, նշելով, որ խորհրդանական կառավարման ձևի պոտենցիալը մեր երկրում կարծում եմ պիտի շարունակվի հնարավորինս լավ օգտագործվել, այսինքն ես ավելի շատ հակված եմ դրան։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Մենք։ Շնորհակալություն։ Ես այստեղ ներկայացված եմ որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, եւ մեր քաղաքական ուժը, կուսակցությունը, հանրապետություն բազմաթիվ անգամ արտահայտվել է, որ մենք կողմ ենք կառավարման նախագահական համակարգին։ Բայց ես այստեղ կուզեմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել շատ կարևոր մի հանգամանքի վրա. կառավարման ձև հասկացությունը դա չընդունենք որպես ինչ-որ դոգմատիկ կատեգորիա, որտեղ կարող է լինել խորհրդարանական կառավարման երկիր, բայց ունենա նախագահական ընդգծված կառավարման շատ նրբություններ։ Հետևաբար, այստեղ մենք հավաքվել ենք եւ կուզենամ փաստել, որ առաջին անգամ շատ ներառական մեխանիզմներով, շատ ժողովրդավարական թափանցիկ մեխանիզմներով ստեղծվել է մարմին, որը կաշկանդված չէ որևէ ձևի մեջ։ Եվ ես խնդրեմ ոչ թե սկզբից անունը դնենք ու գնանք այդ անունի ձեռքրակ, այլ աշխատենք ու այդ անունը ինքն իրենով կձևավորվի։ Ընդունենք, լավ գույքագրում կատարենք, ուսումնասիրենք սահմանադրական անցած բոլոր խնդիրները, սահմանադրական կառավարման համակարգի հետ կապված բազմաթիվ ճգնաժամեր են եղել, որոնք պետք է ներառենք այսօրվա մեր բոլոր քննարկումների մեջ, եւ հենց այդ քննարկումների արդյունքում ունենանք լավ փաստաթուղթ, աշխատող գործուն մեխանիզմներով փաստաթուղթ, թե անունը ինչ կլինի, այդ արդեն կորոշենք երևի քվեարկությամբ։ Ամեն դեպքում ես հակված եմ, որ ավելի շատ ուսումնասիրենք նախորդ երկու փոփոխությունների գործընթացները, որոնք
գործընկերները նշեցին, լեգիտիմ չեն եղել, ես էլ եմ համամիտ դրան։ Այսօր մենք այդ հնարավորությունը ունենք, եւ մի շատ կարեւոր հանգամանք, որի մասին մենք սկզբից էլ ենք խոսել, նախաձեռնող մարմինը այս գործընթացի նույնիսկ մեր առաջ փոփոխության նպատակ չի դրել։ Այս հայեցողական ազատությունը մենք ունենք, այստեղ մեզ չի ասել, որ այս նպատակով ենք ուզում փոխել, մեզ ասել են, որ հավաքվեք մասնագետներով ու որոշեք, ինչ կարելի է փոխել, ուր կարելի է գնալ, եւ մեր բոլորի խնդիրը ոչ թե այստեղ ինչ-որ անձնական կուսակցական կարծիքները առաջ մղելն է, այլ իմ կարծիքով հավաքվել ենք, որ կարևոր լավ փաստաթուղթ ստեղծենք, որը կաշխատի կապահովի երկրի կառավարման ճիշտ համակարգ։ Ես այդքանը կասեմ, բայց որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ մենք հակված ենք, որ կառավարման նախագահական համակարգը ավելի արդյունավետ կլինի։ Ես չեմ ծանրաբեռնի ձեզ, թե խի այդպես կլինի, որովհետև դրա բովանդակային քննարկումը նախատեսված է ապագայում։ Այսքանը։ Մարոկյան։ Շնորհակալություն։ Ես նույնպես կփորձեմ եւ կարծիք արտահայտել, եւ նաեւ ուզում եմ պարոն Եգորյանի մտքին անդրադառնալ, այն իմաստով, որ մենք այստեղ ենք բնականաբար, որ քննարկումներ կազմակերպենք, մեկ, բայց նաև այստեղ ենք, որովհետև ներկայացնում ենք որոշակի շերտեր հասարակության, մեկը կուսակցություն, մյուսը հասարակական կազմակերպություն, մյուսը մասնագիտացված կառույց, և նաև ունենք մեր դիրքորոշումները ձևավորված մեր գործնեության ընթացքում։ Հիմա որպես Լուսար Հայաստան կուսակցության ներկայացուցիչ ես պետք է ասեմ, որ մեր դիրքորոշումն է եղել եւ մնում է եվրոպական մոդելի պետություն ունենալը իր խորհրդանական կառավարման համակարգով։ Բնականաբար այս մոտեցումը որոշակի հարվածներ է ստացել եւ քիչ է մնում Սասանվեր պատերազմից հետո ճգնաժամի ընթացքում, որտեղ այդ ժամանակ ունեցել են քննարկումներ, որ միգուցե կարող է կիսանախագահական կամ նախագահական համակարգը ավելի ճիշտ էր, բայց պարլամենտական ընտրությունների գնալով եւ ճգնաժամը դրանով հաղթահարելով հասկացան, որ այս մոդելը ավելի լավ մոդել է, այն իմաստով, որ հաղթողին ամեն ինչ, պարտվողին ոչինչ սկզբունքը չէր, եւ բնականաբար ընտրություններով իշխանության չեկողները ստանում են լծակներ եւ մեխանիզմներ, բայց մյուս կողմից Լուսար Հայաստան կուսակցությունը շարունակում է պնդել, որ երբ որ խոսում ենք խորհրդանական կառավարման մասին, դա ի՞նչ նկատի ունենք։ Դա այն է, որ այսօր այս կեղծ սահմանադրության բանով սահմանված կառավարումն է խորհրդանական, երբ պարլամենտը ընտրում է վարչապետ եւ ձեռքերը լվանում գործադիր իշխանությունից, թե որ պարլամենտը ընտրում է վարչապետ, հաստատում է նախարարներին, հաստատում է դեսպաններին, ունի հստակ վերահսկողական մեխանիզմներ, երեխաղում ամբողջ կառավարման համակարգում։ Այսինքն մեր մոտեցումը հետևյալն է միշտ եղել, որ եթե պարլամենտական համակարգ գնում, պետք է այդ համակարգը իրապես լինի բովանդակային պարլամենտական համակարգ։ Եվ բնականաբար այն սահմանադրությունը, որ այսօր գործում է, ինչի մասին էստեղ գրեթե բոլորս համակարծիք, այդ սահմանադրությունը ոնց է ընդունվել, ինչ սխալներ են արվել, չի տալիս այդ հնարավորությունները։ Ես հիշում եմ իմ բանավեճը Հանրապետության նախագահի հետ, որ քննիչ հանձնաժողովը չպետք է ստեղծվի անվտանգային հարցերով միայն պաշտպանության հանձնաժողովի բազայի վրա, եւ մինչև վերջ իրենք մնացին իրենց կարծիքին։ Ես հիշում եմ իմ բանավեճը, որ քննիչ հանձնաժողովը պետք է իրավունք ունենա որոշում կայացնել, մարդկանց կանչել հանձնաժողով, եւ նրանք պարտավորեն ներկայանալ։ Եվ ես մնացի միայնակ այդ բանավեճում։ Եվ իրի շատ կարող եմ բաներ ասել։ Հիմա մենք էստեղ ենք, որ այդ բացերը շտկենք, ունենանք ռեալամենտական համակարգ, կամ եթե քննարկումներով ինչպես է ստեղծվեց, հա, այսինքն մենք մեր նախնական կարծիքը դիրքորոշումը ձևավորում ենք, գնում ենք մեր ժողովրդի հետ շփումների քննարկումների, եւ այո, չի բացառվում, որ դոմինանտ մոտեցում լինի, որ պետքա երկրորդ առաջնային մանդատ ունեցող ընտրովի մարմինը այս մեխանիզմներով։ Այս պահին ես հայտնում եմ կուսակցության դիրքորոշումն առայն, որ մենք շարունակում ենք մնալ եվրոպական մոդելի կառավարման կողմնակիցները, պարլամենտական կառավարման մասին է խոսքը գնում, օրինակ բրիտանացին են մենք շատ լավ ուսումնասիրած եղել են ժամանակ եւ ներկայացրած եղել առաջարկներ բրիտանական փորձի հիման վրա պարլամենտական կառավարման, եւ շարունակում են պնդել, որ Հայաստանում այդպես էլ մենք չենք անցել ամբողջական խորհրդանական կառավարման, եւ պետքա խորհրդանը ռեալ իր խոսքը ունենա, իր մեխանիզմներն ունենա պետական կառավարման գործում։
Շնորհակալ եմ։ Եթե թույլ կտաք, ես ոչ թե որպես վարող, այլ որպես խորհրդի անդամ իմ կարծիքը հայտնեմ այս հարցի հետ կապված, որը երբեք ինձ թույլ չեմ տվել որևէ անգամ, փորձելով չկանխորոշել քննարկումներ, բայց հիմա արդեն ինձ թվում է նաև պահն է, որ որոշակի մասնագիտական կարծիք հայտնել։ Ես ինքս հասկանում եմ և ընդունում եմ, որ դրանք պայմանական ձևակերպումներ են, խորհրդարանական, նախագահական և այլն, բայց ինչքան էլ դրանք պայմանական լինեն, ի վերջո կամ որ կոչված են այդպիսին, ուրեմն կան ավելի խորհրդարանական կամ ավելի նախագահական կամ ավելի կիսանախագահական մոդելներ։ Եվ հետևաբար պարզ է, մենք բոլորս որպես մասնակիցներ հասկանում ենք, որ կարող է լինել խորհրդարանական որոշակի տարաբնույթ մեկնաբանություններով և այլն ձևերով և այլն, բայց միևնույն է, պետք է ինչ-որ պահի ընտրություն կատարել և սյունը դնել և ընտրել որն է հիմքը, որից հետո արդեն գնալ դեպի այդ խառը ժամանակակից մոդել ներին, լուծումներին և այլն։ Այդ կապակցությամբ ես պաշտոնապես իմ անունից եմ ասում, նախարության անունից, սա կառավարության անունից չէ դեռ, որտեղ մենք էլ ոնց որ դուք ձեր կուսակցություններում թերևս չեք ճշտել, կամ ձեր այն մարմիններում, որ կոլեգիալ, որը դուք ներկայացնում եք, ես էլ չեմ ճշտել ձեր կառավարությունում, բայց անձամբ իմ անունից ասում եմ, որ ես կողմ եմ խորհրդարանական մոդելի պահպանմանը և այդ մոդելում շտկումների և բարեփոխումների իրականացմանը։ Եվ ամփոփելով միայն դեռ խորհրդի այսպես արտահայտումները, հիմա կխնդրենք նաև հանձնաժողովի մեր անդամներին, ինչ որ մի քանի հարց ենք միաժամանակ քննարկում, կխնդրենք դուք էլ անդրադառնաք այդ մի քանի հարցերին զուգահեռ։ Ես կուզեի ուղղակի ամփոփել, որ ունենք 11 անդամներից խորհրդի 3-ը բացակայեն, 3-ը հրաժարվեցին հայտնել այս պահին դիրքորոշում, թե կուզես պես թռուցիկ մակերեսային, 4 խորհրդի անդամներ հստակ կողմ արտահայտվեցին խորհրդարանական մոդելին որոշակի իարկե իրենց մասնագիտական վերապահումներով, և 1 խորհրդի անդամ այս պահին ներկայացրեց որպես նախագահական մոդելի ընդհանուր առմամբ նախագահական մոդելի կողմնակից։ Սա այս ամփոփումը բնականաբար ոչ մի բան չի կանխորոշում, ես ուղղակի ուզում եմ պարբերաբար մենք ինքներս մեզ համար ինչ-որ ամփոփումներ անենք, որ նաև հանրությունը տեսնի ինչպես են փոփոխվում մեր որոշակի մոտեցումներ մասնագիտական գիտական քննարկումներից, և հանձնաժողովին խոսքը տալուց առաջ կուզեի ընդգծեի, որ մենք իրականում հիմա քննարկում այսպես սեղանի վրա 3 միաժամանակյա հարց, 1-ը մեր ի սկզբանե ինչից սկսեցինք, որն են այն թեմատիկ պլանային քննարկումները, որոնց մենք պետք է անդրադառնանք առաջկա շաբաթներին, ամիսներին, մյուսը դա խորհրդարանական թե նախագահական այդպես հպանցիկ անդրադարձ առանց բուն բովանդակային քննարկման, և երրորդը ինչպիսին պետք լինի ընդհանրապես մեր աշխատելաոճը, միշտ էս հարցը անկախ ամենից դուրս է գալիս, որտեղ սա նոր մոդել է, ամեն անգամ նորովի մենք քննարկում ենք, աշխատենք, որ ավելի արդյունավետ լինենք։ Եթե կներեն ինձ խորհրդի անդամները թույլ տանք հանձնաժողովի անդամներին արտահայտվել, հետո վերադառնանք նաև խորհրդի անդամներին։ Համեցեք։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով ևս մենք այսպես այս ֆորմատով չպետք է արտահայտվենք, կողմենք, թե դեմենք որևէ կառավարման համակարգին, բայց իրականում մի քանի կարևոր հարցերի ի սկզբանե փորձենք պատասխանել։ Այս պատմական էլի շատ անդրադարձներ եղան։ Մեր ժողովուրդը իրականում հիմա չասեմ 95 թվականից սկսած, որտեվ 95 թվականն այլ էր, սահմանադիր հայրերը այն ժամանակվա տեղեկատվական տեխնոլոգիաների բացակայության պայմանում և այլն ինչ իրազեկում կարողացել են արել են, բայց իրականում այսպես անընդհատ այդ հարցը քննարկվում է, որ մեր ժողովուրդը ոչ միայն չի կարողացել սահմանադրություն ընտրել, այլև դրան փոխկապակցված նաև կառավարման ձևի հարցում ընտրության հնարավորություն չի ունեցել, և կառավարման ձևերը հետո արդեն ըստ էության պարտադրվել են ժողովրդին, և մենք այստեղ ենք ոչ միայն նայելու, թե գործող սահմանադրությունը ինչ խնդիրներ ունի, այլ իրապես ժողովրդին հնարավորություն տալու իսկական ընտրություն կատարել, և նաև արտահայտվել ի վերջո, նաև արդարադատության նախարարությունը այդ նախնական հարցումներն էր անում, և ես նայելով այդ հարցման արդյունքները տեսել եմ, որ մասնակիցների մի զգալի մաս անդրադարձել է կառավարման ձևի հարցին,
եւ ըստ էության մենք նաեւ մեր խնդիրն է հնարավորություն տալ մարդկանց նաեւ որոշելու իրենց իրազեկելու ոչ միայն լսելու այլեւ իրազեկելու բացատրելու այլ պարոն Մարուկյանն ասում էր որ իրենք եվրոպական մոդելին են կողմնակից բայց միևնույն ժամանակ Ֆրանսիան էլ պակաս եվրոպական երկիր չի նաեւ անհրաժեշտ է ուսումնասիրել այդ եվրոպական խորհրդարանական պետությունների պատմությունը եւ շատ անգամ խորհրդարանական ձևը որթեգրվել է միապետությունը պահպանելու նպատակով, այսինքն այնտեղ պատճառները այլ են եղել եւ մենք իրոք պետք է նստենք ու խորքային քննարկենք, նաեւ քանի որ մենք որպես հանձնաժողով մինչ այժմ կենտրոնացած ենք եղել մեր աշխատանքային պլանի կազման այս գործառույթն իրականացնելու վրա, որը այս մոտ օրերս կամփոփենք եւ կհանձնենք ձեզ ձեր հաստատմանը, մենք նաեւ պետք է հնարավորություն ունենանք իսկապես հետազոտություններ անելու եւ մենք ինքներս ավելի խորքային կողմնորոշվելու ձեզ եւս այդ մասով առաջարկություններ ներկայացնելու շնորհակալություն։ Ես կարծում եմ, իհարկե սա կարևոր քննարկում եմ, բայց ընդհանրապես կարծում եմ կառավարման ձևի նշանակությունը մեր կյանքում, այսինքն դա ինչ հետևանքներ կամ ինչ նշանակություն է ունենում կառավարման արդյունավետության, ռեգիոնալ ռազմական կամ այլ կոնֆլիկտները հաղթարելու կամ ներքաղաքական ճգնաժամը հաղթարելու գործում, այսինքն այս հարցերում կառավարման ձևի ֆորմալ ձևը կարծում եմ մենք իրականորեն չափազանցնում ենք, այսինքն ոչ թե կարևոր է նախագահական կիսանախագահական թե պարլամենտական, այլ կարևոր է թե մենք ինչպիսի կառուցակարգերով դա կանգնագրենք սահմանադրության մեջ, իսկ մեր երկիրը արդեն սահմանադրականության բավարար պատմություն կարծում եմ ունի եւ թե խորհուրդը եւ թե հանձնաժողովը կարծում եմ մասնագիտական որակումների որակավորումների տեսանկյունից կարող են ունակեն որպեսի տան այդ հարցերի լուծումները։ Իմ դիրքորոշումը հետևյալն է։ Եթե ելնենք այն հանգամանքից, որ 2015 թվականի սահմանադրությունը եւ 2015 թվականի կառավարման համակարգի փոփոխությունը իմ խորին համոզմամբ դա պայմանավորված չէ սահմանադրական բնականոն գործընթացները մեկ այլ մակարդակ տեղափոխելու մոտիվացիայով, կամ դա պայմանավորված չէ բնական պահանջներով, հասարակական, քաղաքական, իրավական եւ այլն, եւ մյուս կողմից շատ դժվար է նաեւ գնահատել այդ ժամանակաշրջանի թե քաղաքական իշխանության եւ թե սահմանադրության փոփոխության, այսինքն 2015 թվականի սահմանադրությանը ծնունդ տված իրավաբանների մտադրությունները եւ կրկնելով լեգիտիմության պակասը, այս գործոններից ելնելով ես պետք է որ հակված լինեի նախագահականին, այսինքն վերականգնեն կիսանախագահական կառավարման ձևը, եւ կարելի է նաեւ անալոգիա կատարել եվրոպական դատարանի մասնավոր միջոցին, այսինքն եթե սա համարենք մեր իրավունքների խախտում ինչ որի իմաստով, այսինքն ոչ բնականոն զարգացում 2015-ը, գոնե պետքա մենք անենք մինչև իրավունքների խախտումը եղած իրավիճակի վերականգնում, այսինքն ռեստիտուցիոին ինտեգրում հիմա անենք, հետո գնանք արդեն զարգացնենք կիսանախագահական իր կառուցակարգերով։ Բայց կրկնելով եւ գիտակցելով որ ցանկացած կառավարման համակարգի փոփոխություն կամ հաճախակի փոփոխություն դա առնվազն լուրջ չէ, եկեք նախ դրանից սկսենք, ես կարծում եմ որ մենք պետք է մեր ջանքերը կենտրոնացնենք խորհրդարանական կառավարման համակարգի պայմաններում արկա կառուցակարգերը զարգացնելու եւ դրանց ռեալ մարդկանց կյանքը ռեալ բարելավելու ինչ որ ուղղություն տալու համար։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ եւ գործընկերուհիներ, ես արդեն երևի տասնյակ տարիներ միշտ եղել եմ խորհրդանական կառավարման ձևի կողմնակից եւ այս թեմայով Հայաստանում գրվել են թե տեխնատյուական, թե դոկտորական ատենախոսություններ։ Մենք կարող ենք իհարկե հանձնաժողով հետագայում ներկայացնել առավելությունները եւ ի դեպ ասեմ ձեզ նույն Ֆրանսիայում նաեւ քննարկվում է հենց իրենց սիստեմի թերությունները։ Բալտիկ երկրներից միայն Լիտվան է, որտեղ նախագահական միջակայանորեն ընտրվում, ի տարբերություն Էստոնիայի եւ Լատվիայի, եւ այնտեղ մշտապես խոսվում է թերությունների մասին։ Խորհրդանականից անցում կատարվեց դեպի նախագահական Էրդոգանի օրոք Թուրքիայում, այսինքն իհարկե ես ազատ եմ, այսինքն մենք բաց ենք քննարկումներ եւ հանձնաժողովում էլ այս հարցը չեն քննարկել, բայց կարծում եմ մեր մեծագույն նվաճումներից մեկը եղել է խորհրդանական կառավարման ձևի ամրագրումը։ Ինչ վերաբերում է ուղղություններին, մեզ համար իսկապես կարևոր է հանձնաժողովին ուղղությունների հաստատումը, որպեսզի դրա հիման վրա մենք մշակենք աշխատանքային պլանը, որտեղ հանձնաժողովը
կոչված են եւ հնարավորինս ապահովել հանրության մասնակցությունը այս գործընթացում եւ ըստ ուղությունների մենք կմշակենք մեր աշխատանքային պլանը։ Իտեպ ասեմ, բացի երկու տարբերակներից, որը շրջանառվել է պարոն Քոչարյանի եւ Իոնիսյանի եւ Սակունցի կողմից, մենք նաեւ ունենք երրորդը, որը շրջանառել է Անահիտ Մանասյանը, եւ ընդեղի հետքի արված են ավելի ընդհանրական է եւ որոշակի նաեւ խմբագրական շտկումներ են արվել։ Մենք առաջարկենք քարտուղայությանը, որտեղ ըստեղության բովանդակային երեքն էլ նույնն են կամ շատ մոտ են, եւ կարծես պարոն Քոչարյանն է չարարկեց, Իոնիսյանն էլ չարարկեց, այդ երեքը քարտուղարությունը ամբողջացնի եւ կունենանք մենք իսկապես այդ ուղությունները, որը եւ ըստ վարչապետի որոշման, նաեւ հանձնաժողովի առաջարկության կարող են փոփոխվել այդ ուղություններում, բայց մենք պետք է ունենալ ուղությունների հաստատված, որպեսզի մենք սկսենք մեր հանդիպումները, թե ասեմ նաեւ այսօրվա մենք պատրաստ ենք ընդդիմության ներկայացուցիչների հետ, թե քաղաքացիական հասարակության լայն զանգվածների, ակադեմիական հաստատությունների հետ, իսկ ինչ վերաբերում է կառավարման ձեռքին, ինչպես նշվեց, նաև դուք էլ նշեցիք բոլորով, իհարկե այս հարցը դեռևս, ինչպես հասկանում եք, մնում է բաց եւ նրան հետ գալ միշտ էլ կարելի է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ես ժամանակ չչարաշահելու համար պարզապես մի քանի հիմնական հարցությունների վերաբերյալ խոսեմ։ Կարծում եմ, որ մեր բոլորի նպատակը ըստ էության իրավունքի գերակայության երաշխավորման հանրային համերաշխություն ձևավորելն է մեր հասարակությունում, եւ այս պրոցեսի միջոցով դա հնարավոր է անել հանրային ակնկալիքը մասնագիտական ճիշտ լուծումների ու պահանջների հետ համատրելու, դրա համար այդպես նորմ ճիշտ մեխանիզմ ներ գտնելու միջոցով, եւ ըստ էության այն ամենը, ինչ ես սրանից հետո կասեմ, հա, մասնագիտական առանձին հարցադրումների հետ կապված, երևի թե հիմնված է լինելու հենց այն հանգամանքի վրա, որ ես ինքս այստեղ ներկայացված եմ որպես մասնագետ, հետեւաբար իմ խնդիրը հանրային ակնկալիքը լսելն է եւ հասկանալ, թե արդյոք դա համապատասխանում է մասնագիտական լուծումներին կամ ինչպես է դա հնարավոր համատրել այդ լուծումների հետ։ Այդ տեսանկյունից նշեմ, որ բարեփոխումների ուղղությունների հետ կապված ըստ էության, ինչպես գործընկերս նշեց, ես որոշակի առաջարկներ ուղարկել եմ գրավոր տարբերակով, որը մեծապես չի տարբերվում մեր գործընկերների կողմից ներկայացված փաստաթղթերից, պարզապես այդտեղ հաշվի են առնված մի քանի մասնագիտական հանգամանքներ եւ նաեւ 1-2 առանձին ինստիտուտներ կամ հիմնախնդիրներ, որոնց անդրադարձ կատարված չի եղել, կարաչարկեմ դրանց եւս անդրադառնալ, բայց դարձյալ ժամանակը չչարաշահելու համար դրան այս պահին չեմ անդրադառնա, քանի որ կարծում եմ հնարավոր է աշխատանքային քննարկումների միջոցով այդ ամենը համատրել եւ ներկայացնել հանրությանը։ Անիչապես կանցնեմ կառավարման ձևի հետ կապված հարցի վերաբերյալ իմ դիրքորոշմանը։ Մի քանի այստեղ կարևոր հանգամանք կընդգծեմ եւ նաեւ կառանձնացնեմ մեր գործընկերների կողմից հնչեցված մի քանի շատ կարևոր տեսակետներ, որոնց միանշանակ պետք է անդրադարձ կատարել։ Նախ նշեմ, որ քանի որ կառավարման ձևերի հետ կապված հարցը իմ մասնագիտական հետաքրքրությունների շրջանակում է, ես սրա հետ կապված շատ մեծ հետազոտություն եմ արել, որը շուտով կամփոփեմ եւ պարտադիր կգիսեմ մեր բոլոր գործընկերների հետ, որովհետեւ կարծում եմ, որ կառավարման ձևի ընտրության հարցը բնականաբար ոչ թե պետքա հիմնված լինի զգացմունքային, այսպես ասած, ընտրության, այլ իրավական, քաղաքագիտական, քաղաքական հոգեբանության բնագավառում առկա այդ բոլոր լուծումները արդեն իսկ առկա համատրելու վրա, բայց այստեղ կենտրոնանամ 1-2 կարևոր հանգամանքների վրա, որոնք կարծում եմ պետք է նկատի ունենալ այս հարցը քննարկելիս։ Նախ հարցի վերաբերյալ վերջնական դիրքորոշում ինքս չեմ արտահայտի, նկատի ունեմ անվանումը արտաբերելով որևէ կառավարման ձևի, որովհետև պարոն Մելքոնյանի կողմից շատ կարևոր տեսակետ հնչեցվեց, այո, մեզ համար պետք է կարևորը լինի ոչ թե հստակ անվանում ամրագրելը, այլ իշխանությունների բաժանման եւ հավասարակշռման ճիշտ մեխանիզմներ համատրելը։ Այս առումով մի կարևոր բան արձանագրեմ։ Հիմնականում ամերիկյան հետազոտություններն են մեծ առումով անդրադառնում կառավարման ձևի խնդիրներին, եւ որքան էլ որ տարօրինակ չհնչի, բայց ամերիկյան հետազոտություններում բարձրաձայնվում են բազմաթիվ
հետաքրքիր դիրքորոշումներ եւ հենց ամերիկյան հետազոտությունները հանգում են այն հանգամանքին, որ կառավարման ձևերի հետ կապված հաջողել են առավել խորհրդարանական կառավարման ձև ունեցող երկրները եւ նախագահական կառավարման ձև ունեցող երկրներից բացառապես Միացյալ Նահանգներն է, որ կարողացել է այդպես շատ մեծ, ի նկատի ունեմ կլասիկ նախագահական կառավարման համակարգ ունենալով հաջողության հասնել, այսպես այստեղ կարևորում եմ պարոն Իոաննեսյանի կողմից ներկայացված այն դիրքորոշումը, որ այո, նույն ամերիկյան հետազոտողները արձանագրում են, որ եթե առաջանան արճակատումներ նախագահական կառավարման ձևի պայմաններում, ապա դրանց լուծման մեխանիզմները գրեթե գոյություն չունեն կամ շատ ավելի բարդ են, քան խորհրդարանական կառավարման ձևի պայմաններում գոյություն ունեն։ Բայց այստեղ ես կանգ կառնեմ, ուղղակի կասեմ, որ տարիների ընթացքում իրավական կոնվերգենցիայի երևույթները հանգեցրել են նրան, որ այս կառավարման ձևերը մեկը մյուսից փոխարել են այնպիսի հատկանիշներ, որոնք իրանց բնորոշ չեն եղել ի սկզբանե։ Հետևաբար կարծում եմ, որ այս հարցերի քննարկման ընթացքում առաջին հերթին այո, պետք է անդրադառնալ նրա այն հանգամանքներին, թե ինչպիսին պետք է լինեն իշխանությունների բաժանման հավասարակշռման մեխանիզմները, ինչպես պետք է ընտրվեն համապատասխան մարմինները, որովհետև օրինակ Չեխիան խորհրդարանական հանրապետություն է եւ ունի ուղղակի ընտրություններով ընտրվող նախագահ, որը եւս դիտարկվում է որպես արճակատումների հաղթահարման բարդացման հնարավոր տարբերակ, եւ արդյունքում այս ամենի համադրման արդյունքում հանգել այն չափանիշներին, որոնք պիտի այս ամենի հիմքում ընկած լինեն, եւ նոր ընդհանուր որոշում կայացնել համադրելով նաեւ քաղաքագիտության բնագավառում, քաղաքական հոգեբանության առումով առկա տվյալները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլոր գործընկերներին, արտահայտելու կարծիքը, չարտահայտելու կարծիքը, այս կամ այն կարծիքը արտահայտելու այս շատ բարդ թեմային, խորհրդարանական, նախագահական, կիսանախագահական, ինձ մեր գործընկերներից մեկ ասեց, որ պետք չի նման հարցադրումներ դնել, ես համաձայն եմ, սա կլինի իմ վերջին նման սադրանքը, բայց նաև սա ես հասկանում եմ, որ ամեն մի հարցը նաև օրինակ է, ինձ թվում է մեր այսօր մեզ հետևող մասնակցող ագրողներին հանրությանը, որ տեսեք, երբ որ դուք լրատվամիջոցները կամ որևէ գործընկեր փողոցում միջոցառումից հետո կամ առաջ մոտենում եմ մեզնից յուրաքանչյուրին, այս 16 մարդու ասում, դե շուտ ասեք, լինելու է նախագահական, կիսանախագահական, թե խորհրդարանական, եւ այո կամ ոչը, մենք 4 մարդ կարողացանք հանուն ձեզ, կամ 5 մարդ կներեք, կարողացանք մասնագետներ հանուն ձեզ, ինչ որ իմաստով պարզունակացնենք հարցը մեր մեջ կամ ձեր համար այնքան, որ կարողանանք մի հստակ այստեղ վերջնական բան ասել։ Դա դժվար գործ է եւ դա նույնիսկ անշնորհակալ ու անիմաստ գործ է, ինչպես մեր շատ մասնագետներ նշեցին։ Մենք հանուն ձեզ կարողացանք փորձել կոնկրետացում անել, բայց ինչպես ցույց տվեց քննարկումը, դեռ մեզ ժամանակ է պետք, որ նույնիսկ եթե այսպես ասած մասնագիտական կլիշե պետք է ընդունենք, խորհրդարանական, նախագահական կամ կիսանախագահական, նույնիսկ այդ կլիշեի դեպքում մենք պետք է կարողանանք ձեզ հիմնավոր մի շարք ենթահարցեր դնել մեր բոլորի առաջ եւ ձեր առաջ եւ հերթով պատասխանելով գնալ։ Հիմա եթե թույլ կտաք վարողի իրավունքով նախ հայտնեմ, որ մեր քննարկումը տևելու է ամեն դեպքում ինչեւ ժամը 12:00-ին, ինչպես մենք պայմանավորվել ենք ժամանակին, միշտ դնել ժամանակային այսպես ասած արգելք, հակառակ դեպքում սա կարող է դառնալ անվերջանալի ամեն մի քննարկումը։ Մենք մինչև 12:00 ունենք այդ խնդիրը, որի համար շատ շնորհակալ եմ պարոն Հակոբյանը եւս մեկ անգամ ընդգծեց, որ սա պայմանական ցանկ է, տասնյակ է, այսպես ասած, բայց այդ պայմանական տասնյակը շատ պետք է առաջ գնալու համար։ Ովքեր որ մեր ներկա խորհրդի անդամներից այդքան էլ չեն կարևորում, ես կխնդրեմ շատ այսպես չմանրանանք ամեն բառի դետալի վրա։ Ովքեր գտնում են սկզբունքային հարց ենք այստեղ քննարկելու հիմա, պարզե մենք կարիք ունենք ձեր բոլորի կարծիքների եւ արտահայտումների։ Հիմա ես պետք է առաջարկեմ հետեւյալ մյուս վարժությունը, որը վարժությունները օգտակար են մեթոդաբանության իմաստով։ Մյուս վարժությունը, հատ առ հատ գնանք կետերով, եթե կա կոնսենսուս, դրանք ընդունենք եւ գնանք առաջ։ Այս վարժությանը արդեն դեմ է պարոն Իոաննեսյան, ինչքան ես հասկացա, համեցեք։ Ես վարժության թեմայով եմ միայն ուզում կարծիքներ տալ։ Ես մի քննարկում ենք անում, մոռացանք նախագահական, կիսանախագահական, խորհրդարանական, հիմա քննարկում ենք այս 10 հարցը, որը որ մեզ պետք է ունենալ, այսինքն ցանկը այն ուղությունների, որպիսի կարողանա մեր հարգարժան հանձնաժողովը մշակել աշխատանքային պլան։
Պարոն Անդրեասյան, սրա հետ կապված կան դիտողություններ, առաջարկություններ։ Մի բան ասեմ, էլի մենք նախագահական, կիսանախագահական, չգիտեմ, խորհրդարանական այդ քննարկումը կարող ենք մոռանալ, չմոռանալ, բայց ենթադրենք այդ քննարկումը այսօր չշարունակենք։ Վաղը գանք, միսօրը գանք, միամտ։ Երբ որ իր հերթը կգա, այդ ժամանակ էլ կգան։ Նկատի ունեմ, երբ էլ գանք, նույն խնդրին ենք հանգելու, եւ ես դրա հետ կապված ուզում եմ ասեմ, որ այն պահին, երբ որ մենք գանք այդ խնդրի քննարկմանը, ինձ թվում է, նախ իմ համար մի քիչ, նախ ինձ թվում է խորհրդի անդամները նենց հարցա, որ պետք է ունենան իրանց մոտեցումները։ Ունեն, ուղղակի չեն արտահայտում։ Եվ երկրորդը, նորից եմ ասում, այն ինչ որ ստեղ քննարկվելու է, եւ եթե մենք նախնական որոշում ունենալու ենք, եւ շատ կուզենայի, որ մենք այսօր նախնական որոշում ունենայինք, որտեղ վերջո պետք է առաջ շարժվենք, էլի հարցերում ճիշտ համանրական բարեփոխումները 7 տարի չի կարա տևի։ Բնականաբար դա լինելու էր նախնական մոտեցում, եւ հետո ինչպես պարոն Եգորյանը ասեց, մենք չենք որոշելու, որ մենք աշխարհի ամնախելուկներն ենք, ոնց որ նախորդ սահմանադրություններն են գրվել, հա, եւ նախնական դիրքորոշում ունենում ենք, հետո գնում ենք քննարկումների մասնագիտական հանրության հետ, լայն հանրության հետ, այդ քննարկումների արդյունքում կարող է փոխենք մեր մոտեցումը, կարող է չփոխենք, սա շատ կարևոր է, եւ երկրորդը, այս հարցը մենք պետք է որոշենք, հետո անցնենք նաև պարոն Մարուկյանի ասածին, ես լրիվ համաձայն եմ, եւ մենք էլ բազմաթիվ առաջարկություններ ունենք նրա հետ կապված, թե խորհրդարանական մոդելը ոնց պետք է լինի, որ ունի ռեալ խորհրդարանական։ Հասարակական կազմակերպությունները միշտ մեղադրում են իշխանությանը, որ մոնոպոլիզացնում են ձայնը եւ խոսելու հնարավորությունը։ Հիմա թույլ տվեք նաեւ մեր մյուս գործընկերներն էլ արտահայտվեն, ու բոլորիս խնդրում եմ եւս մեկ անգամ, մտքերը, որոնք առաջադրվում են, շատ ընդունելի են, բայց դրա հիմնավորումները շատ երկար չներկայացնենք։ Հիմա եթե կարելի ամփոփեք, որտեղ նաև պարոն Կիրակոսյանն ու պարոն Մարուկյանն ուզում են ընթացքի մասին, աշխատակարգի մասին մի երկու արտահայտում։ Այս թեմայի հետ կապված ուղղակի իմ առաջարկն է, որ մենք փորձենք այսօր կամ լավ այսօր, եթե չեն կարողանում հաջորդ նիստին, այս հարցի հետ կապված ունենանք նախնական որոշում, դուրս գանք, սկսենք հանրության հետ քննարկել։ Կդնենք քննարկման եւ քվեարկության։ Լսեցինք, համեցեք պարոն Կիրակոսյան։ Շատ լավ, ես ուղղակի լսելով գործընկերների դիտարկումները կապված կառավարման ձևի հետ, իրենց մոտեցումների հետ կապված, թե խորհրդի հարգարժան անդամներ եւ թե հանձնաժողովի անդամների հարգելի անդամների կողմից հետեւյալ գաղափարն է ծագում, ճիշտն ասած, ինձ մոտ եկեք մի փոքր հարցադրումը փոխենք, ասածս հետեւյալն է, մենք մի քանի արձանագրում ունենք, առաջին մենք ունենք ամեն դեպքում հիմա պարլամենտական կառավարման ձև, որը ընդունվել է 2015 թվականին եւ հիմա գործում է, սա իրողություն է։ Հիմա եթե մենք խորանում ենք պատճառների մեջ, հա, պատճառները կարող են այլ լինել, կարող է լեգիտիմության խնդիր, չէ, հասկանում եմ, ընթացքի, հա, ասում եմ, դրան եմ գալիս, որ թույլ տաք, ընդհատում ենք միտքը ուղղակի, ամեն դեպքում իրողությունը այդպիսին է։ Իմ, այսինքն, պարլամենտական կառավարման ձևը արդեն մենք ունենք որոշակի տարիների փորձ աշխատումը։ Հիմա կառավարման ձևի մասին մենք պետք է ասենք, այսպես խոսանք։ Առաջացած եւ ինչի ես չէի կարող ամ դիրքորոշում արտահայտել կամ պարոն Քոչյանը, կարծում եմ պատճառը, որովհետեւ դիրքորոշում արտահայտելու համար նախ պետք է հասկանալ բովանդակությունը այս կամ այն, որովհետեւ շատ լայն հասկացություն ունեն կառավարման նախագահական կամ կիսանախագահական, բովանդակությունը շատ տարբեր կարող լինի ամեն դեպքում։ Այդ մյուսն է եւ առաջարկը հետեւյալն է, որ սկսենք աշխատել եղած փորձի հիման վրա, գեներացնել կառավարման ձևի հետ կապված որոշակի կոնցեպտի կետերը հիմնական, ու դա սկսենք քննարկել ընդհանրապես, առաջարկը ստայ է, որպես կարողանանք քննարկում անենք, նաև ինչ-որ բան ներկայացնում, կնաև կարծիք սկսենք արտահայտել, որովհետև այլ կերպ չեն կարող, սենց վերևից կարող էլի։ Շատ լավ, համեցեք։ Հետո դուք։ Շնորհակալ եմ, ես ուղղակի ուզում եմ արձագանքել պարոն Յոնիսյանին, աշխատակարգի հետ կապված, էլի, տեսեք, հիմա ես որքանը որ հասկացա, պարոն Անդրեասյանը այսօր փորձ էր անում, եւ դեռ այդ փորձ ուժի մեջ է երևի, ինտրիգը կապված կառավարման ձևի հետ հանել գոնե հանձնաժողովի մակարդակում, բնականաբար ինչպես պայմանավորվել ենք, կգնանք, քննարկենք, կլսենք, կտեսնենք, բայց գոնե իմանանք մենք ինչի կողմնակիցն ենք, բայց ինտրիգը ոնց որ թե դուրս չի գալիս, եւ ավելի է խորանում ինտրիգը, եւ դրա համար ես ուզում եմ համաձայնել, որ մենք պետք է այդ հարցը որոշենք, հետո անցնենք մյուս հարցերին, ինչու, որովհետև դրանից է կախված շատ ուրիշ այլ հարցեր, եւ հետեւաբար մենք չենք կարողանալու նորմալ գնալ առաջ, եթե այս հարցով կոնկրետ գոնե մեկ մեր մակարդակում որոշում չունենք։ Ինչ վերաբերում է 10 կետերին, ապա ես նայեցի,
տարբերությունները մեզ չեն, ես առաջարկում եմ այդ երկու փաստաթղթից մեկը ստանալ, էլի օրինակ կա, երկու խումբը իրար հետ մի հատ ինչ-որ հայտարարի կան, մեկը ստանանք, իմանանք այս այ է, այս սրանով գնանք առաջ, շնորհակալ եմ։ Քննարկման արդյունքում, այսպես ասած, բոլորի կամ մեծամասնության համաձայնությունը հաշվի առնելով, որ մենք սա նախնական սահմանում ենք այն բացը լրացման և չի սահմանափակվելու հետագա մեր գործունեությունը, առաջարկում լրացնենք երեք հարց, երեք ուղղություն. Մեկը վերաբերում է քաղաքական համակարգին, քննարկենք արդյոք այն սահմանադրությամբ հասցեագրման և որ մակարդակներում հասցեագրման հարցը թե ոչ։ Երկրորդը, ուրեմն, լրացնել, ստեղ կա խորհրդարանական կառավարման ձևի կատարելագործում կետ, ես առաջարկում եմ այն լրացնել կամ փոփոխել իշխանությունների տարանջատման և իշխանության լիազորությունների բաշխման արդյունավետության հարցերը քննարկել։ Կներեք, որ ընդհատում եմ, մենք հիմա արդեն որոշեցինք, որ ձևակերպումների վրա ենք աշխատում, թե չէ, որտեղ ոնց որ դեռ դրան չենք եկել։ Եթե եկենք, չէ, դեռ չենք եկել, դեռ քննարկում ենք, այս տասնյակը հաստատենք, թե չանենք, լինի թե չլինի, այսինքն եկեք մի հատ հանցնենք նրան, չէ, չորոշեցինք, դեռ ոչ մեկ չհամաձայնվեց իմ հետ։ Եկեք մի պահ խնդրենք ընդմիջում, տեսնենք համաձայնվում ենք, թե չէ, համեցեք պարոն Քոչերը։ Կապված ուրեմն կառավարման ձևի համար, այն որ ես իմ դիրքորոշումը չհայտնեցի, դա չի նշանակում, որ ես այդպիսի չունեմ, այլ ընդհանրապես ես ուզում էի նշել, որ միգուցե այդ կարևորագույն ու կարող ենք ասել այս սահմանադրական բարեփոխումների գործընթացի միգուցե մեխը հանդիսացող հարցը չասեմ էլ անգամ որոշելիս, բայց քննարկելիս պետք է ավելի, չգիտեմ, ոնց որ ասած, հիմնավոր քննարկում պատրաստենք, ես օրինակ չգիտեմ, պատրաստեմ մոտ մեկ ժամ խոսել, թե ինչու եմ ես համարում, որ խորհրդարանական կառավարման համակարգը ճիշտ է տեղին Հայաստանի Հանրապետության համար։ Հայտարարեցիք, որ դուք եք խորհրդարանական համակարգը։ Այո, այո, եւ նպատակը ուղղակի սա։ Մենք ունենք 5 արդեն։ Այո, իմանալ թե իհարկե դա կարող ենք ֆիքսել, բայց ինձ թվում է, որ այդ բովանդակային այնուամենայնիվ քննարկումը ինքը իրենով արժեքավոր է հենց նաև մեր հանրության համար, որտեղ հանրությունը ի վերջո պետք է կողմորոշվի եւ հասկանա, լավ, այս մարդիկ ինչու են այս կառավարման համակարգի կողմ հանդիսանում։ Սա ամենագլխավոր խնդիրն է, որը նաև մենք միգուցե նաև հանձնաժողովի այդ հանրության հետ աշխատանքների այդ շրջանակում կարողանանք լուծել։ Շատ բարձր թեմաներից բերում եմ շատ փոքր կոնկրետ մի հատ հարցադրման։ Հարգելի գործընկերներ, ի վերջո այսօր, ու դնելու եմ սա քվեարկության, որ կամ շատ արագ քննարկման հետո քվեարկության, որքան էլ որ որոշ մեր գործընկերներ դուր չի գալիս այդ հապճեպությունը նման դեպքերում, բայց պետք է որոշենք, օրինակ մենք հիմա չենք հաստատում այսպես ասած ուղենիշային թեմաները, վերցնում ենք մի կարևոր, ասենք, այդ կառավարման համակարգը, սկսում ենք հաջորդ մեր հանդիպմանը ներկայացումը հանձնաժողովին, հանձնաժողովը մասնագիտական պրեզենտացիա կազմում, հետո մենք քննարկում ենք, այս մի հարցին պատասխան ենք տալիս, թեկուզ առաջնային, որ հետո գնանք քննարկումներ անենք, մինչև մյուս թեմաները պատրաստենք, թե այնուամենայնիվ գնում ենք նախնական օրակարգով, այսինքն վերցնում ենք, պայմանական հաստատում ենք այս 10 հետերը, այն հիմնական ուղղությունները մեր աշխատանքի, ձևակերպումները սա կհասկանանք, անում ենք թե չէ, թե ընդունում ենք որևէ մեկի տարբերակը։ Եվ այս 10 կետերից հետո արդեն ըստ հերթականության գնում ենք հարցերի քննարկմանը։ Խնդրում եմ միայն այս երկու կամ հարցին պատասխանել։ Բայց ես չավարտեցի։ Ինձ թվաց ավարտել եք, հազար ներողություն։ Չէ, ուզում էի հենց դրան անցնել, ինձ թվում է, որ մենք կարող ենք ուրեմն վստահել մեր հանձնաժողովին այս երեք եղած տարբերակների հիման վրա, որտեղ մոտավորապես կոնսենսուս կա, ինչ պետք է լինի, առանձին ձևակերպումների հետ կապված, ինձ թվում է, եթե խորհրդի անդամները առաջարկներ, գաղափարներ ունեն, ուղղակի կարան ուղարկեն հանձնաժողովին, իրենց վստահենք, ելենք ասում, այս ցանկը որոշակի ձևով նախնական է, պայմանական է,
իրանք մշակեն այդ ցանկի այս վերջնական տեսքը մեր հաջորդ նիստին ներկայացնեն ուրեմն հաստատմանը եւ եթե ինչ որ խնդիրներ կլինեն խմբագրական միգուցե ձեվակ այն ժամանակ կքնենք իսկ ինչ վերաբերվում է կապված կառավարման ձեւի ինձ թվում է բոլորիս համարել ակնհայտ է որ այս ցանկում չնայած ոչ մի ցանկումս նախնական սենս չկա դա հանձնարարենք որ բերեն համար առաջի քննարկվելիք թեման լինի կառավարման ձևի հետ կապված երկու առաջարկ արեց նորից ուզում եմ կրկնեմ ու տեսնենք կան դրան դեմ որտեվ ինձ անձամ շատ դուր եկան այդ առաջարկները բայց փորձենք միասին լսել ուրեմն առաջարկ համար 1 ունենք 3 թեմատիկ ցանկեր տալիս ենք հանձնաժողովին հանձնաժողովը ամփոփում բերում է ընդհանրական մի տեսակի շրջանառում ենք ու քվեարկում ենք սա մի առաջարկ էր եւ երկրորդ առաջարկը այդ ցանկերում առաջինը անպայման դնվում է կառավարման ձևի հարցը Այս առաջ երկու առաջարկների վերաբերյալ պարոն Իոնեսյան, հետո պարոն Եգորյան, համեցի։ Շնորհակալ եմ։ Ես միանգամից ասեմ, մենք քանի որ դեռևս 38 րոպե ժամանակ ունենք։ Ես առաջարկում եմ ամեն դեպքում ժամանակ էֆեկտիվ ծախսել ու փորձել հիմա քննարկել, դից շատ մեծ ցանկ չի։ Հիմա քննարկել եւ հիմա երևի միանգամից կոնսենսուսի գանք, կես ժամվա մեջ կոնսենսուսի գանք, քվեարկենք, հաստատենք, անցնենք առաջ, չթողենք մյուս նիստին։ Եվ երկրորդը, տեսեք, դուք առաջարկեցիք, որ մենք հաջորդ նիստին քննարկենք կառավարման ձևը։ Ես առաջարկում եմ, որ մենք կառավարման ձևի նախնական դիրքորոշումը արտահայտենք այսօր։ Ինչի՞ եմ ես դա առաջարկում, ինչի՞ եմ ես դա պնդում նույնիսկ։ Որովհետև մենք պետք է կառավարման ձևի նախնական քննարկում ունենանք, նախնական դիրքորոշում հայտնենք, հետո մենք պետք է գնանք հանրային քննարկումների, հետո մենք պետք է վերջնական որոշում կայացնենք հիմք ընդունելով հանրային քննարկումները եւ հետո նոր սկսենք նախնական քննարկումները մի շարք այլ հարցերի հետ կապված։ Մենք չենք կարող քննարկել օրինակ իշխանությունների տարանջատման վերաբերյալ որևիցե քննարկում չենք կարող ունենալ, քանի դեռ չունենանք վերջնական որոշում, խորհրդարանական կառավարման մոդելը թե կիսանախագահական։ Մեր process-ը շատ-շատ երկար կձգվի, եթե մենք հնարավորինս շուտ չունենանք վերջնական որոշում կառավարման մոդելի համար, իսկ վերջնական որոշումը օր առաջ ունենալու համար պետք է օր առաջ ունենալ նախնական որոշումը։ Ես առաջարկում եմ այսօր այդ ցանկը հաստատենք, ցանկը հաստատելուց հետո ունենանք նախնական քննարկումը, ինձ թվում է նույնիսկ ունեցան քվեարկությունը կառավարման մոդելի վերաբերյալ ու դուրս գանք վաղվանից արդեն հանրային քննարկումների։ Տեսակետը հասկանալի է, պարոն Քոչարյանը մի մոդել առաջարկեց, պարոն Իոնեսյանը մյուս, հիմա լսենք պարոն Եգորյանին, հետո Տիկին Գրիգորյանին եւ պարոն Կիրակոսյանին։ Կներեք, ես պետք է խնդրեմ որոշ դեպքերում մոնոպոլիզացնենք խորհրդի կազմը, որտեղ բարդ է կազմակերպչական հարցը, երբ որ ձայները շատանում են, ուղղակի վերջին չենք մոտենա, ինչքան էլ գիտեմ որ կարևոր կոնստրուկտիվ առաջարկներ կլինի մեր գործընկերներ։ Ես ստեղ նաև ուզում եմ մենք ուշադրության կենտրոնում պահենք, այն որ հանձնաժողովը ունի մի կարևոր գործառույթ, որը եթե մենք հիմա, ասենք պայմանական օրինակ ինչ որ մի բան քվեարկում ընդունում ենք, այդ գործառույթն ըստեյության մի քիչ բանա լինում։ ֆորմալը ձևական է դառնում, որովհետև հանձնաժողովի առաջի ոնց որ գործառույթը հայեցակարգային ուղղությունների քննարկում, մշակում, բերել խորհրդին ներկայացնել, համաձայնեցնել, քննարկել եւ խորհրդի կողմից հաստատելն է։ Սա, այսպես ասած, միասնական մի հատ գործառույթ է, որի նախնական մասը պետք է հանձնաժողովն անի։ Եթե մենք հիմա սա անում ենք, մեկը իրանք պետք է անեն, էլի բերեն, այսինքն շատ ֆիկտիվ է այս ամենը, ինչ ասում եմ։ Դեռ ես առաջարկում եմ, մենք ուղղակի բոլոր հարցերը, այսպես ասած, նետենք մի զամբյուղ եւ հանձնաժողովը հնարավորություն ունի ասա բացի իրենց հետազոտության շրջանակից է դրանք բերելը, նաեւ այսօր այդ զամբյուղից դրանք վերցնել, ամփոփելը, մյուս նիստին բերել մեզ հայեցակարգային ուղղություններ ներկայացնելն է։ Դրա համար ցանկ Եգորյան, համեցեք Տիկին Գրիգորյան։ Ես համաձայն եմ պարոն Եգորյանի հետ, առաջարկում եմ այնուամենայնիվ այս հաջորդ, մինչ հաջորդ նիստ ընկած ժամանակահատված օգտագործել գրավոր ընթացակարգում, եթե կլինեն ձևակերպումների հետ կապված կոմենտներ, դա լավագույնս օգտագործել, որ մյուս նիստին մենք չգանք էլի ձևակերպում քննարկենք։ Շնորհակալություն։ Պարոն Կիրակոսյան, հետո դուք։
Ես եմ կողմնակից ճիշտ ասած պարոն Գյուրյանի առաջարկի հետ, երևի դա պարոն Քոչյանի առաջարկի շարունակությունն էր, կարծում եմ, եւ այդ ձևով գնալը ավելի կոնստրուկտիվ, ավելի բովանդակային քննարկում կարող ենք նախապատրաստել, հանձնաժողովը նախապատրաստի ավելի կոնցեպտուալ առաջարկներ ներկայացնի խորհրդի քննարկմանը, դա կարծում եմ ընդունելի ինձ ավելի։ Ես առաջարկի նախագահ, ես այսպես ասեմ, կազմված երեք փաստաթղթերը բնականաբար բովանդակային իմաստով վերաբերվում են սահմանադրական ինստիտուտներին, սահմանադրական կարգավորումներին, ձևակերպումների տարբերությունը բովանդակային փոփոխություն չի բերում։ Հետևաբար օրինակ այստեղ սահմանադրական կարգի հիմունքների մեջ կան բազմաթիվ ենթահարցեր, այստեղ քննարկենք իրավունքի գերակայության խնդիրը, իրավունքի գերակայության կարգավորվող հարցերը, այսինքն չկա մի հարց, որը դուրս կմնա, եւ հետեւաբար սրա վրա այդքան եկեք չֆիքսվենք, ընդունենք սա, ընդունում եմ պարոն Եգորյանի ասած տարբերակը, եւ պարոն Իոնեսյան, այստեղ մենք ես հակված չեմ, որ անպայման որոշենք, թե քանի հոգին որ տարբերակին են կողմնակից, որովհետեւ ես ինչքան հիշում եմ, ինչ որ հանրային հարցում արվել էր, եւ հարցվածների մոտ 35%-ը կողմային նախագահական կառավարման համակարգին։ Հիմա ես չգիտեմ, մարդիկ ինչ կարծիք էին, որոշ մարդիկ հայտնել էին կարծիք ձև, որոշ մարդիկ ոչ, հետեւաբար եկեք չկաշկանդվենք ինչ որ տեսակով, հնարավորինս արտահայտվեցին մարդիկ իրենց պատկերացումները, վերջնականը մենք արդեն կգանք մեր աշխատանքի արդյունքում, այսքանը։ Ես թույլ տամ, նորից փորձեմ ամփոփեմ պարոն Քոչայանի եւ պարոն Եգորյանի համատեղ առաջարկ, եթե ճիշտ հասկացա, որ եղած սեղանի վրա եղած երեք տարբերակները մենք հանձնում ենք մեր հարգարժան հանձնաժողովին, իրենք վերջնականացնում են տեքստը և բերում են արդեն մեր հաջորդ խորհրդի նիստին հաստատման, բայց մենք նախապես էլ մինչև այդ խորհրդի նիստի հաստատումը ունենում ենք որոշակի այսպես էլեկտրոնային փոստի միջոցով նամակագրությամբ կապ, ովքեր ինչ-որ ձևակերպումների բաների այդ առաջարկներ ունենում, հանձնաժողովի հետ ճիշտ աշխատում են, ճիշտ ձևակերպեցի գոնե առաջին առաջարկը։ Եվ բացի թղթայինից, եւս քննարկման արդյունքում ներկայացված առաջարկներն էլ թող ամփոփվի։ Այսինքն մենք հիմա ունենում ենք նախապատրաստ հաստական փուլ, որը կոորդինացնում է հանձնաժողովը, վերջում մեզ տալիս է թուղթ հաստատման, այսինքն մենք հիմա այս ամբողջ կազմով չենք նստում դա քննարկում, ճիշտ եմ հասկանում ձեր բոլորի առաջարկը, համեցեք իհարկե, եւ մեկ դեմ, այսինքն մնացածը կողմ են, մեկ դեմ ունենք այստեղ, պարոն Քոչյան, ձեր առաջարկի մի մասը հաստատվեց բոլորը կողմ, մեկ դեմ։ Գիտեք, ավելին պետք է նաև այդ ուղությունների հիմա վրա ընդունենք աշխատանքային պլան, դեռ մալ մեզ էլ է հարմար, միանգամից երկու փաստաթուղթը ձեզ կտրամադրենք, համ ուղությունները, համ դրա հիմա վրա կազմված աշխատանքային պլանը, և մելով, այսինքն կշրջանառենք։ Հոյակապ կոնսենսուս մինուս մեկը ունենք, և մենք դա կստանանք, այսինքն երկու փաստաթուղթի նախագիծ խորհրդի հաստատման համար, և մի հատ էլ վերջին հարցադրումը, որ պարոն Քոչյան արեց, դեմ չեք լինի, եթե մենք խորհրդանական կառավարման ձևը կանխորոշենք արդենից ձեր փաստաթղթում և մեր որոշմամբ դնենք առաջինը, այսինքն դուք ձեր ցանկը կազմելիս իմանաք, որ մեր կամքն է, որ առաջինը լինի խորհրդանական ձևի հարցի կառավարման ձևի հարցի քննարկումը, այս հարցադրման հետ կապված դեմ կարծիքներ համեցեք։ Չէ, ես ոչ միայն դեմ եմ, բայց ես կրկին պնդում եմ, այլ ավելի կողմ եմ, քան ուղակի կողմը, ես առաջարկում եմ, քանի որ ստեղ ոնց որ թե խորհրդում կոնսենսուս ունենք, եւ ոչ միայն խորհրդում, որ դա իրոք հերթականությամբ առաջին հարցը պիտի լինի, կես ժամ ժամանակ ունենք, այդ հարցը առավելևս քննարկեցինք, էլ այդ հարցի հետ կապված նախնական դիրքորոշումը, որ իսկապես դա առաջինն է լինելու, հետո կես ժամ ժամանակ մտածենք ոնց, դուք դեմ եք դրան, պարոն Կիրակոսյան։ Ոչ, ես դեմ չեմ, որ առաջինն լինի, բացարձակ կողմ եմ, որ այսինքն ձևակերպված լինի կառավարման ձևի հետ կապված քննարկում, ոչ թե կանխորոշվի պարլամենտական կառավարման ձև կամ այսքան։ Շատ լավ, հանձնաժողովի համար ոնց որ մոտեցումները հստակ են, աշխատանքային գոնե հաջորդ օրերի հարցը հստակ է, հիմա ես մի հարցադրում էլ դնեմ պարոն Իոնեսյան, ժամանակը կօգտագործենք ձեր ուզած ցանկացած օրակարգային հարցի քննարկմանը, իմ հարցադրումը հետևյալն է, երբ լինի մեր հաջորդ նիստը, տեխնիկական հարց է, բայց կարևոր է, քանի մենք հավաքված ենք, այսինքն ձեզ ինչքան ժամանակ ըստ ձեզ հարգելի հանձնաժողով պետք կլինի, որպեսզի դուք այս երկու փաստաթղթերը ամբողջացնեք և մենք նորից հավաքվենք խորհրդի նիստ հրավիրելու։ Մյուս ուրբաթ կարող ենք կազմակերպել խորհրդի նիստ, մեկ շաբաթում կանենք, որտեղ մենք արդեն նախնական աշխատանքային պլաններ ենք մշակել, ունենք արդեն նախնական պլանը, արդեն ուղղությունն են ուրվագծված։
կարող ենք փորձենք ամսի 13-ին ժամը 11:00-ին առաջարկել նախնական, թե ինչ-որ խնդիր կա, պարոն Քոչը։ 10 ուղակի պարոն Սաքունցը չի մասնակցում հենց 10-ի պատճառով, հատուկ խնդրել են։ Այնտեղ էլ ուրիշ խնդիրներ կան, բայց կարող ենք շաբաթօր անել։ Շաբաթօր անենք, ուղղակի մարդիկ աշխատում են, մեր աշխատակազմը, քարտուղարությունը, էդ էլ, իսկ երկու շաբթի օրը կարող է հարմար լինի։ 16-ից 19-ը ես չկամ։ Եկեք այս հարցի քննարկումը թողենք քարտուղարությանը, խնդրենք մի հատ հնարավոր գրաֆիկ գտնել առաջարկություններով, խորհրդին հարմար, հանձնաժողովին է խնդրենք հարմարվի, ամեն անգամ կներեք, մի քիչ դիսկրիմինացիոն է այդ մասը հանձնաժողովի հանդեպ, բայց ես մենակ մի բան ասեմ, ամսի 20-ին խնդրում եմ չնշանակել ոչ մի բան, որովհետև համարյա բոլորս այդ օրը բան, հա։ Եկեք պարոն Քոչարյան, ձեր բաց քարտուղարությանը խնդրենք, որպեսզի այս տեխնիկական հարցի վրա այստեղ չկանգնենք։ Հիմա քանի որ սպառեցինք օրակարգը, պարոն Իոնեսյան, պատրաստենք ձեր ուզած քննարկման օրակարգով շարունակենք մեր քննարկումները մինչև 12:00-ին համեցեք։ Ես իմ առաջարկությունը նոր բան չունեմ ասել։ Իմ առաջարկությունը այն է, որ մենք քննարկենք եւ փորձենք նախնական քվեարկություն ունենալ խորհրդարանական ձևի հետ կապված, որպիսի օր առաջ մտնենք հանրային այս հարցով հանրային քննարկումների փուլ եւ կարողանանք հնարավորինս շուտ հետո արդեն դրանց արդյունքներով ունենանք վերջնական որոշում այս հարցով, որպիսի մյուս որոշումների համար դա օրենտիրը լինի, հիմա այս ցանկերից որ մեկն էլ որ լինի կամ այս ցանկերի որ միքսն էլ որ վերջում որոշենք, հարցերի զգալի մասը շատ ուժեղ կախված է լինելու կառավարման ձևից եւ չենք կարողանա այդ հարցերին նույնիսկ մոտենալ, եթե կառավարման ձևի հետ կապված վերջնական դիրքորոշում չունենանք։ Իսկ եթե հաշվի առնենք, որ գոնե լավ ոնց էլ չլինի, մի ամիս պետք չէ հանրային քննարկումները լինեն այս կառավարման ձևի հետ կապված, եթե այսօր մենք նախնական քննարկումը չունենանք ու մի ամիսը վաղվանից չսկսի հաշվել, պայմանական մի ամիսը իհարկե, ապա էլի հետաձգվելու է մի շարք այլ հարցերի քննարկումներ, չենք կարողանալու սկսենք, չգիտեմ, մինչև հունիսի վերջ։ Դրա համար եկեք հիմա նախնական ինչ-որ դիրքորոշում խորհուրդը արտահայտի, նորից եմ ասում, նախնական, այսինքն բնավ պարտադիր չի օգա վերջում։ Ուզում եք դնեմ քվեարկության, պարոն Իոնեսյան, ես շատ սիրում եմ այդ մասը, որտեղ միանգամից խնդիրները հեշտանում են, կարող ենք դնել ընդ որում քվեարկենք բոլորս այստեղ եւ խորհուրդը եւ հանձնաժողովը, ով է կողմ, որպիսի փորձենք մոդելը պահպանել խորհրդարանական կառավարման ձևի, նախնական պահպանենք սա իր շտկումներով, այս տեսակ ձևակերպում քվեարկության կա մարդ, որը դեմ է հենց ձևակերպմանը, որը միգուցե սխալ ձևակերպեցի։ Արտահայտվեք։ Ես զայն չեմ այս հարցի հետ, որովհետև իրականում բոլոր հարցերը չեն կախված խորհրդարանական է, նախագահական է, թե կիսանախագահական է հարցից։ Այս հարցի հետ փոխկապակցված է կառավարման ձևի էֆեկտիվությունը, այսինքն իշխանությունների լիազորությունների բաշխման մեթոդն ու էֆեկտիվությունը, արդյունավետությունը, եւ եւս մի քանի հարց, որոնք որ չեն արգելափակում հետագա հետազոտությունները, ոչ հանձնաժողովի համար, ոչ է խորհրդի։ Այս հարցը զուգահեռաբար կարա քննարկվի եւ հանրային քննարկումների շրջանակներում, եւ այսպես ասած սենյակային քննարկում։ Ասում եք, քանի որ այս հարցը չի արգելում, մյուս հարցերը քննարկում, եկեք չքվեարկենք։ Մենք էլ ասում ենք, լավ, չի արգելում, բայց ուզում ենք քվեարկենք, դեմ ենք քվեարկենք։ Հա, մի բան էլ, եւ նաեւ իմ համար անկեղծ ասած շատ անհասկանալի է հանրային կամ որևէ քննարկման գնալու մոդել, որը ենթադրում է սկզբից մի հատ որոշում կայացնել, հայտարարել, թեկուզ նախնական կամ ինչ անունը դնենք, էլի, հետո գնալ ասել, իսկ դու ինչ ես կարծում, բանավեճի երկու տարբերակ կա, բանավեճ, որի միջոցով փորձում են կողմերը գտնել
ճշմարտությունը բանավեճ, որի ընթացքում կողմերից յուրաքանչյուրը փորձում է ապացուցել իր ճշմարտացիությունը, թքած ունի դիմացինի վրա։ Հիմա մենք ինչ բանավեճ ենք ուզում հանրային քննարկման միջոցով։ Մենք ուզում ենք մարդկանց ասենք, մենք սենց ենք նախնական որոշել, բայց ուզում եք ասեք, դուք ինչ եք մտածում, թե մենք ուզում ենք գնանք հարցնենք, հետո կգնանք միշտ էլ կարանք ստեղ այդ կոճակները սեղմենք։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, մենք այստեղ արդեն, չէ՞ որ առաջին հարցը դրեցինք, այս ցուցակում առաջին քննարկման հարցը դրեցինք, կառավարման ձևի քննարկում, որը ենթադրում է շատ բովանդակային, շատ հիմնավորումներ, չէ՞, մենք այստեղ ոչ մեկս էլ այսօր պատրաստ չենք, դա իրենից ենթադրում է շատ մեծ աշխատանք, շատ մեծ փաստարկված քննարկումներ, հետևաբար էլ նպատակահարմար չի նորից դնենք քվեարկության, որ այստեղ մեծամասնությունը կողմ է խորհրդարանականին, բայց առաջնային հարցը դնում են կառավարման ձևի քննարկում, մեկը մյուսին հակասում է, եւ իմաստը Քոնյան, ներեգություն եմ խնդրում ընդհատելու համար, որ ձեր միտքը հետո շարունակեք, այդքան էլ այդպես չի, դու կարող ես նախնական ունենալ, հիմա ես հայտարարեցի, որ ես կողմ եմ խորհրդարանականին, հաջորդ անգամ մեր հարգելի հանձնաժողովը կբերի լուրջ փաստարկներ, բովանդակային առաջարկներ եւ այլն, ես ինքս ի վիճակի կլնեմ նորից վերանայել այդ ամենը, փոխել իմ դիրքորոշումը, իմ ջալոց ոչ մեկս կաշկանդված չենք, եթե կուսակցական կամ չեմ կառավարության կաշկանդում չլինի, հենց մեր մասնագիտական խիղճը այնպես չի, որ հայտարարենք, վերջ, պետք է մնա, նաեւ այստեղ էլ չի նշանակում, որ եթե մենք ասում ենք, որ սա նախնական մոտեցումների ճշգրտում է, ոչ թե վերջնական քվեարկում, սա չի նշանակում, որ մենք արդեն որոշել ենք ու գնում ենք մարդկանց ճնշենք, որ իրենք անպայման համաձայնվեն մեր որոշմանը, բայց իհարկե մոտեցումների տարբերություն է, ես լսելով նախկին քննարկումները մտածեցինք, որ լավ, թողենք այս հարցը, հանձնաժողովը մասնագիտական լուրջ անալիզ անի, բերի մեզ ներկայացնի, նոր ավելի մոտ լինենք վերջնական քվեարկությանը։ Պարոն Իոնեսյան ասում է, չէ, մի հատ ընդհանրական մոտեցում դիրքավորենք, դրսևորենք, հետո հանձնաժողովը բերի մասնագիտական կարծիքներ, հետո միևնույնն է, գնանք ժողովրդի հետ խորհրդակցենք ու գանք մի հատ է քվեարկենք։ Այս երկու մոտեցումների տարբերությունն է, եթե ճիշտ եմ ձևակերպում։ Ես հա ավարտեմ քննարկել, էլի հա, ես իմ կարծիքով առաջնային հենց այս քննարկումը շատ մեծ արդյունք կտա հետևանքների իմաստով, եզրահանգման գալու իմաստով, հետևաբար մնացած արդեն ձեր թվարկած հաջորդականությանը կողմեմ, մենք այսօր այտենց դոգմատիկ չի կարող ենք այսօր էլ քվեարկել, բայց չեմ կարծում, որ հիմա քվեարկելով այտենց որոշում ենք ու գնում ենք, ինչ-որ մի տեսակ շատ… Ես այս առումով մի բան ասեմ, պարոն Անդրեասյան, իրականում Տիկին Մանասյանը մի քիչ առաջ իր խոսքում ասեց, որ սա նաև քաղաքագետների քննարկման հարց է, բայց մենք այստեղ քաղաքագետ չունենք, այս սեղանների շուրջ նստած որևիցե մեկը քաղաքագետ չի, կրթության մասնագիտությամբ քաղաքագետ չկա, այստեղ ինչպես, այստեղ մեծ մասը իրավաբաններ են, մի քանի հոգի նաև բացականներ են, մի քանի հոգի այլ մասնագիտությունների տերն են, այստեղ քաղաքագետ չունենք, ուրեմն ամեն դեպքում Էդմոնը իրավաբան, պարոն Մարուկյանը քաղաքագետ է, մենք բոլորս մի քիչ քաղաքագետ։ Ամեն դեպքում ինձ թվում է պետք չի մոռանալ, որ ի հեճուկս Հայաստանում ընդունված այդ կարծրատիպերի քաղաքագիտությունը եւս գիտություն է ու լուրջ գիտություն է, բայց ամեն դեպքում մեզ պետք է դուրս գալ հանրային քննարկումների, տեսականորեն մենք կարող ենք դուրս գալ հանրային քննարկումների չունենալով նախնական դիրքորոշում, ինչպես պարոն Եգորյանն է ասում, բայց այս դեպքում կարող է հարց առաջանա, ի՞նչ ենք քննարկում։ Եվ առաջարկում եմ, որ մենք բոլոր հարցերի հետ կապված ունենանք այս աշխատելավոճը, նախնական դիրքորոշում, հանրային քննարկում, հետո վերջնական դիրքորոշում, բոլոր հարցերի հետ կապված մենք այս մոտեցումը ունենանք, եւ այդ թվում նաեւ այս հարցի հետ կապված, ու ի՞նչ է փոխվելու, եթե մենք այսօր չքվեարկենք այդ հարցի հետ կապված, այսօր նախնական դիրքորոշում չհայտնենք, դա թողենք միսնիստին, այն միսնիստին, երկու ամիս հետոյվա նիստին, ի՞նչ է փոխվելու, այսօր քաղաքագետ չունենք, որ ինչ-որ ուսումնասիրություն կանի, այդ ուսումնասիրության հիման վրա կարող է ինչ-որ բան անենք, դուրս գանք, դուրս գանք, գնանք քաղաքագետների հետ խոսենք, հանրության հետ խոսենք, հասկացվել է, լսենք նաեւ պարոն Կիրակոսյան, հետո պարոն Մարուկյանը։ Շատ կարճուղակի, ես կարծում եմ իրողությունը, որ մենք ունենք այսօր ակամա թե ակամա, երբ որ կառավարման ձևի մասին խոսենք, քննարկենք պարլամենտական կառավարման ձևի արկա խնդիրներ, բացեր կամ լրացնելու հետ կապված խնդիրներ ունենք, այս հետ կապված իմ կարծիքով մենք երկու հարց ունենք իրականում,
կառավարման ձևի հետ կապված խնդիրների քննարկում եղած պարլամենտական կառավարման ձևի դրամաբանության մեջ, երկրորդ հարց՝ փոխել կառավարման ձևը։ Սա կարծեմ առանձին հարց է, որովհետև փոխելու համար մեզ պետք են լրացուցիչ փաստարկներ, նոր փաստարկներ, թե ինչի ենք մենք որոշում փոխել։ Այսինքն պահել կառավարման ձևի շրջանակներ, քննարկել իշխանությունների տարանջատման, հավասարակշռման նոր մոդել, լավ մոդել, ավելի ամրապնդել, դա սա մի հարց է, փոխելը լրիվ ուրիշ հարց է։ Իսկ այս տարանջատում մենք պետք է ի սկզբանե ունենանք, առաջարկում սենց առաջնորդվենք, որ կարողա միգուցե սա նաև օգնի մեզ ճիշտ որոշում կայացնենք, պարոն Անդրեասյան, չգիտեմ։ Ես համաձայն եմ պարոն Յոնիսյանի հետ, որովհետև եթե մենք գնալու ենք, եթե օրինակ գնալու ենք քննարկումների, մենք պետք է բանավեճի թեմա ունենանք, չդառնա այն բանը, որ գնում ես մարդկանց հանդիպում և ասում ես դու ինչ կարծիք ես, դու ինչ կարծիք ես, դու ինչ կարծիք ես, այդտեղ հարց առաջանում, բա լավ, դուք հանձնաժողովի անդամներ եք, հանձնաժողով եք, դուք ինչ նախնական գոնե բան ունեք, մոտեցում, որ քո հետ մտնեն բանավեճի, ասեն, այ դուք սխալ եք անում, որ այդպես եք անում, որովհետև էսպես, էսպես, էսպես։ Հիմա եթե մենք նախնական որոշենք, որ պահպանում ենք խորհրդանական կառավարման ձևը, սակայն դրա բովանդակության վրա աշխատում ենք, թե ինչպիսի խորհրդանական կառավարում է, մենք բացում ենք բանավեճի դաշտ։ Եթե մենք դեռ չենք որոշում, գնում ենք, լսենք մարդիկ ինչ են ասում, հետ ենք գալու նորից նույն անորոշ բաներով եւ դուրս է գալու այդ ամբողջ հանրային քննարկումը անիմաստ անցած։ Այդեն ճիշտն ասած 10 ամիս այդ փուլի մեջ չէ, ու չենք կարողանալու առաջ շարժվել, որովհետեւ այդ ինտրիգը պահպանվելու է եւ դրանից բխող բոլոր իր հետեւանքներով։ Դրա համար ավելի լավ է մենք նախնական դիրքորոշում ունենանք, բնականաբար կաշկանդված չենք այդ դիրքորոշումը ապագայում վերանայելու հիմնված, այո, ծանրակշիռ փաստարկներով, բայց գոնե նախնական մեր դիրքորոշում ունենանք, որ մտնենք բանավեճի մեջ այ ձեր նշած քաղաքագետների եւ այլ մասնագետ կամ ընդհանրապես ժողովրդի հետ, անպայման չի քաղաքագետ։ Կգնանք մի սարի գլխին, մի հովիվի հանդիպենք, ավելի ճիշտ մոտեցումներով ներկայացնի, կան ցանկացած չի դեմ խորը մասնագետ։ Լավ, համեցեք այդ երևի քաղաքագիտությանն է վերաբերում։ Պարոն Մարոյան, բանավեճի խթանման գաղափարի եւ դրա պոտենցիալի հետ համաձայն եմ ձեզ հետ, բայց դե մի հատ նրբություն կա։ Բանավեճի մեջ ոչ թե պետքա մտնել ժողովրդի հետ, այլ քաղաքական գործիչները, հասարակական գործիչները, մի խոսքով գործիչները, որոնք գործում են ներկայացուցչականության սկզբունքի, խթանում են բանավեճեր, որոնք տրամադրում են ժողովրդին հնարավորություն դիտարկելու, քննարկելու եւ մտածելու։ Այսինքն դու պետքա ունենաս երկու սիմետրիկ գործիչ, որ մտնեն բանավեճի մեջ, ոչ թե խթանես բանավեճ ժողովրդի հետ կամ ստիպես, որ ժողովուրդը գա քո այդ բանավեճի, այլ իրանց մասնակից դարձնես։ Թույլ կտակ ես շատ կարճ ասեմ։ Հիմա եթե դուք գնում եք այդ որպես սիմետրիկ այդ մյուս հատվածը, բանավեճի, եւ դուք չունեք մոտեցումը գոնե նախնական, ինչի՞ շուրջ է բանավեճը ծավալվելու, որ ժողովուրդը դրան հետևի, որոշի, որ նա ճիշտ է։ Հետեւաբար առաջարկը հետեւյալն է, եկեք նախնական դիրքորոշում ունենանք, գնանք այդ բանավեճին, կա բնականաբար խոսքը առաջին հերթին քաղաքական ուժեր, քաղաքացիական հասարակության ինստիտուտներ, չգիտեմ, հայարաքելական եկեղեցի, կրոնական կառույցներ, բոլոր սեգմենտները մեր հասարակության։ Քանի որ մենք բանավեճի, ես ներողություն եմ, մի բան ասեմ այս մասով, պարոն Եգրան, ներողություն, ես մի բան ասեմ։ Ինձ թվում է մենք պետք է գանք դրանից, թե գլոբալ առումով process-ը ինչպիսին է։ Գլոբալ առումով մենք կազմելու ենք ինչ որ մի բան, որը վերջում դրվելու է հանրաքվեի եւ ժողովուրդը, հանրությունը, բոլորը, սկսած սարի վրայի հովիվից, վերջացրած քաղաքագետ փորձագետով, գնալու են ընտրական տեղամասեր եւ քվեարկել, կամ չեն գնալու եւ չեն քվեարկելու, եւ այս ամեն ինչը տապալվելու է։ Եվ այս տեսանկյունից շատ կարեւոր է, որ բոլոր հարցերի հետ կապված մենք կամ համոզենք հանրությանը, որ մեր մոտեցումը ճիշտ է, կամ հանրությունը մեզ համոզի, որ իր մոտեցումն է ճիշտ, եւ վերջում, բայց մենք պետք է հանրության հետ գանք կոնսենսուսի, որովհետև եթե բոլոր հարցերի հետ կապված հանրության հետ մենք չգանք կոնսենսուսի, վերջում ուղղակի հանրությունը չի գնա ընտրական տեղամասերում եւ օրնություն չի տա մեր գրածին։ Եվ ես դրա սահմաններում շատ կարեւոր է, որ մենք ունենանք ինչ որ նախնական որոշում, որպեսզի այդ նախնական որոշման շուրջ արդեն հանրության հետ խոսանք, փորձենք կոնսենսուս գտնենք։
Ես ներուսը ուղակի շատ լավ բանավեջ ստացվել, ես համաձայն եմ այդ բանի հետ, պրոստ այդ բանավեջի շրջանակներում, այդ հանրային քննարկման չէ, մեզնից ոչ մեկ չի խոսալու խորհրդի անունից, դրա համար կարիք չկա, որ խորհուրդը ունենա նախնական որոշում, այ դուք, ես, պարոն Անդրեասյանը, պարոն Կիրակոսյան, որևէ մեկս, երբ որ գնանք այդ բանավեճը խթանելու, մենք չենք խոսալու խորհրդի անունից, եւ հետեւաբար մենք կարանք մեր դիլքորոշումը այդ ինչ, ես կասեմ օրինակ, ես կողմ եմ կիսանախագահական, դուք կասեք պարլամենտական, ու մենք կխթանենք այդ բանավեճը, եւ մենք կարիք չունենք ասելու, այ խորհրդն էլ սենց է կարծում։ Ընդհակառակը խորհուրդը թող ծանր լինի։ Ի՞նչ նախանգարում, որ մի խորհուրդը նախնական է որոշումը կայացնի։ Ես դրա փաստարկը չունեմ։ Ի՞նչ նախանգարում։ Ես պիսի մի բան ասեմ, էլ ես էլ խորհրդի անդամ եմ, ես ուրիշ կարծիք ունեմ։ Հիմա եթե խորհրդի մեծամասնությունը ընդունի խորհրդարանական կառավարման ձև, ինչա ես դիգամ համոզեմ, ստիպված, որ սա է լավը։ Հիմա ես ասեմ ձեզ, հարգելիներս, բանավեճի շատ լավ նյութ կա։ 25 տարիա բանավիճում ենք, ի վերջո կառավարման ո՞ր մոդելն է մեզ պետք։ 25 տարիա մենք սրաշուշ բանավիճում ենք։ Սրանից լավ բանավեճի նյութ, ամեն մեկս բնականա մեր կարծիքն ունենք, բայց եթե խորհուրդը մեծամասնությամբ քվեարկի, ես մենակ ինչ պետք է ստիպած գամ հակառակը համոզեմ, այստեղ ամեն մեկ իր կարծիքն ունի, հետագայում եթե կա այդ կոնսենսուսը, արդեն կգանք վերջնական որոշման։ Չի լինելու, պարոն Մելքոնյան, երբեք կոնսենսուս չի լինելու վերջնական, ամենապարզ հարցով ոնց անենք, միշտ լինում է կոնսենսուս մինուս մեկ կամ մինուս երկու։ Դե այդ դեպքում արդեն իմաստով, եթե կա վերջնական որոշում, բնականաբար ես արդեն նախնական վերջնական, նախնական նախնական, հետո կլինի շատ վերջնական, եկեք ի վերջո փորձ անենք, ինձ թվում է սրա մեջ ոչ մի վտանգավոր բան չկա, մենք իմիջայլոց նույնիսկ այս դեպքում 3 բացակա խորհրդի անդամ ունենք, եկեք սա էլ հիշենք, ու միշտ լինելու է, ի վերջո ես չեմ կարողանալու ստիպել, որ 11 մարդն էլ բոլորը անպայման լինեն որևէ մի օր, նույնիսկ ամենավերջնական օրը, եւ դրա համար հիմա ով որ ներկա չի, ուրեմն բախտը չբերեց եւ իր ձայնը լսելի չեղավ, հիմա ես առաջարկում եմ, դե ես զրուցել եմ, բայց հիմա կարող եմ արդեն փոխել են այս վերջին 20 օրվա ընթացքում իր դիրքորոշումը, դրա համար ես ուզում եմ դնեմ քվեարկության և առաջարկում եմ փորձարկենք սա, ընդ որում սրա մեջ էլ եմ ասում, մի քվեարկեք, չքվեարկելն էլ է դիրքորոշում, ձեռն պահնել է դիրքորոշում, ուղղակի ձևակերպում լավ չեմ անում, ոնց ձևակերպեմ, որ ճիշտ հնչի, ով ակոմ, որպիսի պահպանվի խորհրդարանական համակարգը, չեմ ասում ներկայիս ամբողջական խորհրդարանական համակարգը, ուղղակի խորհրդարանական մոդելը Հայաստանի Հանրապետություն, համեցեք ձևակերպում, դուք ասում, եթե թույլ կտաք, ես առաջարկում եմ քվեարկության դնել հետևյալ կերպ, ով ակում, որ խորհուրդը նախնական դիրքորոշում հայտնի խորհրդարանական կառավարման մոդելի պահպանման վերաբերյալ, կատարման և կատարելագործման, լավ, հա, տենց, ասենք ով ակում, որ հայտնի, հետո դնենք հայտնելը, ես համաձայն, ով ակում, որ հայտնի, լավ, այսպես դնենք, ով ակում, որ հայտնի դիրքորոշում, նախնական դիրքորոշում խորհրդարանական մոդելը պահպանելու վերաբերյալ, 4 կողմ, ով դեմ, 1 դեմ, որ հայտնելուն, ով դեմ, հիմա հայտնի, ով ձեռն պա, 2, հիմա ես 4 կողմ, 2 դեմ, 2 ձեռն պան, մեծամասնությունը չունենք մենք, պարզ, հետևաբար դիրքորոշում չենք հայտնի, ոնց հա, բայց քարտուղար չկա այդպիսի բան, նախատեսված չի տրամաբանությունը, ներկաների մեծամասնությունը պիտի լինի, այո, ներկաների մեծամասնությամբ են որոշումները կայացվում, քանի որ չունենք մեծամասնություն, սա նաև խորհրդանշական այն իմաստով, որ այո, մենք պատրաստ չենք հիմա այդպիսի քվեարկության և դիրքորոշման, ուրեմն վերադառնանք մեր արդեն իսկ քվեարկվածին, պարոն Նյունեսյան, ինչքան էլ մենք ձեր այդ համակարծիք էինք, պարտվեցինք այստեղ, և հիմա մենք վերադառնանք մեր նախնական որոշմանը, այսինքն հանձնաժողովը կներկայացնի կոնկրետ ուղենիշային թեմաները մեր քննարկումների, հանձնաժողովը դրանքից կներկայացնի աշխատանքային պլանի նախագիծ, և հանձնաժողովը կդնի խորհրդարանական, այսինքն կառավարման ձևի հարցը որպես այդ ուղենիշային թեմաներից առաջինը, որի վերաբերյալ էլ հետո կներկայացնի մասնագիտական կարծիքներ, որի շուրջ քննարկումներից հետո մենք նոր գոնե կունենանք նախնական որոշում, այս ձևակերպումը ամփոփումը կարծում եմ կոռեկտ էր, կա իմ ձևակերպումների հետ կապված որևէ թերացում, որ ես ամփոփում, համեցեք, քանի որ մենք չորոշեցինք կառավարման մոդելի հետ կապված նախնական գոնե մեր դիրքորոշումը արտահայտելու հարցը,
հիմա ո՞նց ենք շարժվելու առաջ այդ դեպքում։ Ես ասեցի, հանձնաժողովը, դե այսպես է լինելու, մյուս շաբաթ, ամսի 13-ին կամ դրա ընտրված որևէ մի օր, հանձնաժողովը կներկայացնի խորհրդարանական մոդելի հետ կապված, կգան զեկուցման, այդ անդրադառնալ ասում խորհրդարանական կներկայացնի կառավարման ձևի հետ կապված որոշակի դիրքորոշումներ, կներկայացնի իր մասնագիտական կարծիքը, մենք արդեն լուրջ կքննարկենք դա որպես առաջին ուղենիշային հարց, հետո արդեն այդ քննարկման արդյունքում կձևավորվի արդեն քվեարկություն կամ կհույս ունենան կդրվի քվեարկության, որից հետո էլ արդեն կգնանք հանրային լայն քննարկումների։ Ես ուսան պատասխանեցի։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ ծաղկաձորում միջազգային փորձագետների հետ քննարկում էինք, թե ժամանակացույցը արդյոք հնարավոր է մինչև դեկտեմբեր ունենալ համապատասխան հայեցակարգը, և կային կարծիքներ վատատեսական, օրինակ պարոն Յոնեսյանը, որ դա հնարավոր լինելու, հիմա սենց եթե գնա, հաստատ չի լինելու։ Պարոն Մարոյանը, այդ մեզ պետք չկաշկանդի, չվախեցնի, ես նախ հույս, միշտ դժվար է առաջինը, մենք եկեք հիշենք մեր առաջին խորհրդի նիստերը, շատ ավելի դժվար ոչ մի որոշումներ համարյա չէին կայացվում կամ դժվար էին կայացվում, սկիզբը միշտ, դե այսօր չկայացվեց, ամենակարևորը մենք հանձնաժողովին հստակ հանձնարարականները տրվեցին, և մենք շատ մոտ ենք և աշխատանքային պլան և թեմատիկ ուղղություններ ունենալու, ես վստահ եմ համարյա, որ մենք մյուս մեր հանդիպմանը դրանք ունենալու ենք, իսկ դա մեզ բերելու է շատ ավելի արագ տեմպի, մյուսը մենք երբ որ կլսենք հանձնաժողովի մասնագիտական կարծիքներ, ես վստահ եմ, որ ավելի, այսպես ասած, անվաղ ձևով կդնենք քվեարկության այդ հարցը և կկարողանանք գնալ առաջ։ Նաև կխնդրենք հանձնաժողովին տալ ձևակերպումներ բոլոր դեպքերում, իմ մոտ այսպես բանավոր լսելու արդյունքում շատ դժվար է ստացվում հստակ ձևակերպում դնել ինչ ենք քվեարկում։ Ես պետք է խնդրեմ հանձնաժողովը հետագայում ինձ որպես վարողի միշտ օգնի տա այդ ձևակերպումները, հնդացս մշակի կամ բան, պետք է խնդրենք այդ մեթոդաբանությունը որոշեք, որպեսզի ամեն անգամ արագ քվեարկության դնելու դեպքում մենք ունենանք ճիշտ ձևակերպում ամենակորեկտ, նաև դուք եք ձեզ հետ բերելով։ Ես կարծում եմ այս պահին, եթե այլ հարցեր չկա, մենք ամփոփենք, որովհետև որոշակի արդեն արդյունքներ կան այսօրվա, համեցեք։ Այս գրավոր ներկայացնենք այն լրացուցիչ հարցերը, որոնք որ կուզենանք ընդգրկվեն այդ հայեցակարգային ուղղությունների մեջ, թե հիմա ներկայացնենք։ Լավ կլինի ուղղակի հանձնաժողովի ներկայացնել, ընդ որ ոչ թե գրավոր, կարող է նաև բանավոր, ես վստահ եմ հանձնաժողովի նիստեր կգումարի այս օրերի ընթացքում, կհանդիպենք, քննարկումներ կլինի բոլոր այն խորհրդի անդամները, ովքեր ուզում են մասնակից լինել ավելի դետալային քննարկմանը, խնդրում եմ աշխատեն հանձնաժողովի հետ։ Ես միայն մի հարց ուղղակի կուզեմ բարձրացնել, որ սա նաև խորհրդի կազմում քննարկվի, եթե կարիք կլինի, դա այն պատճառները, խնդիրները, սահմանադրականության պրոբլեմների վերլուծությունն է մեր այս 30 տարվա պատմության ընթացքի, որոնք, որ կարծում եմ, հայեցակարգի մեջ կարևոր ամփոփման անհրաժեշտություն ունեն, սա եւս կարծում եմ ցանկալի կլինի ներառել, եւ ընդհանրապես ուղղակի կուզեմ լավատեսական բանով ասել, որ ամբողջությամբ իրատեսական է հասցնել, եւ այն, որ մենք այսօր հիմա չորոշեցինք այս սա թե նա, դա այդ որոշման պոտենցիալը եւ դրա քննարկումը ավելի ընդգրկուն է դարձնում եւ ավելի հեշտ է դարձնելու։ Հիմա այս մի շաբաթվա աշխատանքի արդյունքում ավելի լայն, այսպես ասած, հետազոտություն կունենանք, այսօր հանգիստ կհասցնենք։ Այս լավատեսական նոտայի վրա էլ թույլ տվեք ամփոփել նիստը, շնորհակալ ենք բոլորին մասնակցության և ուշադրության համար։